Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ սիրելիներս, ձեր նոր տարին շնորհավոր լինի, բերք ու բարեքի տարի լինի։ Այո, կարծես թե գարուն է, բայց եղանակային անակնկալներ ունենք, անկախ դրանից ձեզ ցանկանում ենք բարձր տրամադրություն, դրական լիցքեր, չէ՞։ Այո, սիրելիներս, հիմա այդպես է, մարդ է, միշտ պետք է իր գժությունները անի, ոչինչ, կանցնի։ Արդեն 5 օր է պաշտոնական գարուն է։ Գարնանն արևի լույսը շատանում է, դրա հետ մեկտեղ ավելանում են նաև օրգանիզմի հորմոնները։ Այո, մանավանդ սեռական հորմոնները, այսպես ասած սերոտոնինի քանակը, բայց հուսամ, որ Երջանկության հորմոնը այդպես կլինի, որ ասենք հիմա արդեն մի քիչ այսպես էլի գնացինք դեպի ձմեռ եւ շատերի հետ հորմոնները էլի կգնան հետ։ Ոչինչ, սիրելիներս, մի քանի օր է, մի օր է ցիկլը կհալվի, 1-2 օր ընդամենը։ Էլի կլինի ձմեռ, այսինքն գարուն եւ ամեն ինչ կլինի։ Մի մոռացեք, որ ամբողջ ձմեռվա ընթացքում մի երկու անգամ է եկել Երևանում ձուն, հիմա դե ինչ։ Կարծում եմ բոլորը կարոտած են եւ ոչ մեկ չի ելտեղ։ Ես օրինակ բացարձակ չտխրեցի, երբ որ նայեցի, որ մի փոքր ձուն է եկել։ Մանավանդ բալիկներն են շատ ուրախ, որովհետեւ հիմա կխաղան վերջապես, դպրոց չեն գնա։ Անցնենք առաջ։ Արյան մեջ հորմոնների քանակը կախված է արևի լույսից։ Ձմռանը, երբ օրերը կարճ են եւ լույսը քիչ, հորմոններ ավելի քիչ են արտադրվում եւ մարդը կարող է ընկճախտ եւ ալարկոտություն ունենալ։ Իսկ գարնանը ճիշտ հակառակն է եւ մարդիկ այսպես ավելի առույգ են, ավելի կենսուրախ եւ կենսունակ։ Անցնենք գիտական հետազոտությունների։ Գիտնականներն ապացուցել են, որ ձեռքսեղմումը, որը շատ երկրներում բարևի կամ համաձայնության գալու, դաշին կնքելու նշան է, կարող է մի շարք էմոցիաներ փոխանցել միմյանց։ Այո, եթե այսպես ձերքը ուժեղ են սեղմում, ուրեմն շատ են ուզում ձեր հետ շփվել։ Ահա, բանն այն է, որ ցանկացած հպում երկուսի միջև դառնում է միմյանց մասին անխոս ինֆորմացիայի փոխանակման առիթ։ Սա Սերգեյ տեքստն էր եւ Սերգեյ։ Հերավոր անցյալում կար հավատալիք, որ սովորական ձեռքսեղմումով կարելի է բուժել կամ հակառակը հիվանդացնել։ Մեր օրերում ավանդույթը պահանջում է, որպեսզի բարևելիս առաջինը ձեռքը մեկնի տարիքով մեծը։ Մեկնի Բայց կնոջ անպայման չի ձեռքով բարևել, այսպես ուղղակի աչքերով մեկնելու ձևի կարևորության մասին էլ հիմա կխոսենք։ Կարևորությունը եթե մարդ այսպես է ափը ներքև անում, ուրեմն ձեզ կարող է օգնել եւ դուք կարող եք հենվել այդ մարդու վրա։ Իսկ եթե ափը վերև է, ուրեմն լրիվ հակառակը Սերգեյ։ Հակառակը։ Լրիվ հակառակը։ Ես դենց էի հիշում։ Դու այդպես մեկնեցիր, եթե ափը ներքև է լրիվ հակառակը, ուրեմն կարող եք մարդուն վստահել, որովհետև նա պատրաստ է նեցուկ լինել ձեզ, օգնել ինչով որ կարող է, այո, եւ նա անկեղծ մարդ է։ Իսկ եթե ափը ներքև է, ուրեմն նա այսպես պարփակված մարդ է եւ այնքան էլ ցանկություն չունի ձեզ համար լավ բան անելու։ Որովհետև իմ մոտ հակառակ։ Ես այնքան ուրախ եմ, որ դու ձեռքն այսպես սեղմեցիր, ոչ դու այսպես, այո, ակամա, քանի որ դու այնքան լավ մարդ ես, Սերգեյ։ Ակամա, այո, ակամա։ Բարևի արարողակարգի երկարությունը խոսում է մարդու անկեղծության եւ պատրաստակամության մասին։ Այժմ առաջարկում ենք լսել հաճելի երաժշտություն։ Ես էլ եմ առաջարկում, հավատ չի, այո, լսենք։ Ահա, այսպիսի բաներ Լոնդոնի թագավորական քոլեջի գիտնականները շատ երկար նստել ու մտածել են եւ հասկացել են, որ մարդը գնալով ավելի խելոք է դառնում։ Խելացի լավ, հա։ Այդ եզրակացությանը նրանք հանգել են վերլուծելով 48 երկրի ավելի քան 200,000 մարդու ինտելեկտի մասին տվյալները։ Որ ասում բան ու գործ չունեն, ասես չի։ Ասեմ ավելին, վերջին 64 տարվա ընթացքում։ Վայ մամա ջան, ուրեմն 64 տարի իրենք այսպես աշխատավարձ են ստացել այդ անիմաց հետազոտության համար։ Հարց չկա։ Անիմաց հետազոտությունների եւ մրցանակների մասին եւս կխոսենք քիչ անց։ Պարզվել է, որ 1950 թվականից ի վեր մարդկանց ինտելեկտի միջին գործակիցը աճել է մոտ 20 բալով։ Բայց դրանից սիրելիներս ոչ մեր կյանքն է լավացել, ոչ ավելի կուշտ ենք ապրում, պատերազմները ավելի շատացել են, հետարքիր հետ ինտելեկտի լավացումը ինչի է հանգեցնում։
Այո, հնարավոր է, որ մարդկանց այժմ ավելի խելացի լինելը պայմանավորված է կրթության մակարդակի ընդհանուր աճով։ Տեսնում ես, ուրեմն ավելի լավ է լինեինք խելոք, ոչ թե խելացի։ Գուցե, բուր սպասարկման և մի շարք այլ գործոններով ևս սա պայմանավորված է։ Գիտնականները նշում են, որ մարդու զարգացման գործում մեծ կարևորություն ունի կյանքի առաջին 2 տարիների ընդունած սնունդը։ Ընդ որում այդ ժամանակահատվածը ներառում է նաև ներարգանդային կյանքը, այսինքն նրանից, թե ինչպես կսնվի ապագա մայրիկը, կախված է երեխայի ճիշտ զարգացումը և մասնավորապես մտավոր ունակությունները։ Այո, սիրելի մայրիկներ, ուրեմն տեսեք ինչ եք անում։ Այսօրվանից միմիայն առողջ սնունդ, որովհետև ձեր բալիկը հենց այս րոպեից սկսում է կազմավորվել։ Դեռ ավելին, եթե կարող եք առաջ 2 տարին կաթով կերակրեք իրեն, մայրական կաթով։ Գիտնականները պնդում են, որ մարդուն խելացիությունը կախված է նաև ստացած դաստիարակությունից, Սերգեյ, այնուհետև կրթությունից և կենսափորձից։ Այդտեղ ես չեմ կարող միջամտել, սիրելիներս։ Պարզվում է սննդակարգը, մասնավորապես դիետաները, վնասակար սովորություններն ու նաև շրջակա միջավայրի աղտոտվածության մակարդակը ևս ազդեցություն են ունենում մարդու մտավոր ունակությունների վրա։ Իդեպ օդի աղտոտվածությունն աշխարհում տարեկան 60,000 մարդու մահվան պատճառ է դառնում։ Աղտոտված երկրների և քաղաքների թիվը այնքան մեծ է, որ թվում է, թե բնապահպանական նորմերը ձևական են։ Այնուամենայնիվ աշխարհում կան երկրներ, որոնք մյուսների համեմատ առանձնանում են իրենց բնապահպանական նորմերով։ Իսկ մինչև անցնենք այդ երկրներին, ասեմ, որ ինչ վերաբերում է մեր երկրին, ապա մենք բնապահպանական ոչ մի նորմեր չունենք։ Բացարձակ, որովհետև ուղղակի քայլում ես փողոցով բնության մեջ կամ որևէ այլ տեղ, տեսնում ես միմիայն պլաստիկ է, ուրեմն պլաստիկ շշեր, ցելոֆաններ եւ այլն եւ այլն։ Հետարքիր է ինչ ծխախոտի տուփեր եւ ծխախոտներ, ինչ պետք է լինի, որպեսզի վերջապես օրենք ընդունվի, որպեսզի մենք այդ ցելոֆանի տոպրակները Օդնել է, բայց աղտոտված։ Օդը, Անի ջան, դեռ չէ, որովհետև տես, մեզ մոտ գազով են մեքենաների 70%-ը և CO-ի արտադրումը այնքան է շատ չի այդ արտանետումները։ Եվ նույն է օդը աղտոտված է։ Լավ, օդը աղտոտված է։ Եվ այսպես ամենամաքուր երկրների ցուցակից խոսենք, ըստ էկո հետազոտությունների իհարկե։ Այո, խոսենք և նախանձենք, որ իրանք այդքան մաքուր են, իսկ մենք այդքան կեղտոտ։ Հաստատ նախանձենք։ Առաջինը Ֆրանսիան է։ Աշխարհի 20 մաքուր երկրներից 14-ը եվրոպական երկրներն են։ Ֆրանսիայի կառավարությունը տարբեր քայլեր է ձեռնարկել երկիրը կանաչապատ եւ մաքուր պահելու համար։ Այո։ 1994 թվականին Ֆրանսիայում փակվեց ածխի վերջին հանքավայրը։ Եվ ոչ դրա համար, որ Ֆրանսիային ածուխ պետք չի, ուղղակի Ֆրանսիան ռաբբիս երկիր չի, այդքան որպեսզի ամբողջ օր փորի ինքն իր ընդերքը եւ ածուխ արտադրի։ Իսկ մեզ մոտ հանքավայրերը գործում են ու գործում։ Կոլումբիա, ասում ենք ռաբբիս երկիր ենք։ Դու ասեցիր, Սերգեյ։ Կոլումբիան աշխարհի երկրորդ ամենամաքուր երկիրն է։ Երկրում էկոլոգիական վիճակը բարելավվել է այն բանից հետո, երբ դադարեցին հատել մեծաքանակ անտառներ նավթի հանքերի շահագործման պատճառով։ Կոլումբիայում այդ ուսանիչներին հասան այն ժամանակ, որ Կոլումբիայի կառավարությունը հասկացավ այդ ամեն ինչը, սիրելիներս, հասկանում եք, նրանց IQ-ն մի քիչ ավելի բարձր է, եւ այդ իսկ պատճառով իրենք ավելի երջանիկ են ապրում, քան թե Հաջորդը Լատվիան է։ Եվրամիության երկրներից Լատվիայում CO2-ի արտանետումներն ամենացածրն են։ Երկրում կա CO2-ի զտիչ։ Լատվիայի մայրաքաղաք Ռիգան Եվրոպայի ամենամաքուր քաղաքն է։ Չնայած Լատվիայի բնակչության հիմնական մասը բնակվում է մայրաքաղաքում, այն աղտոտված չէ։ Իսկ մեզ մոտ տարիներ շարունակ տեքստ ու գատես անցնելու ընթացքում ես երբեք 30 տարվա ընթացքում չեմ հիշում, թե վերջապես դա ոնց է որոշվելու եւ ով է որոշելու CO-ի, ասենք քանակը եւ այլն եւ ես ուղղակի ես խոսքեր չեմ գտնում, թե քանի տարիներ շարունակ կարելի է այդպես ապրել։ Անցնենք առաջ, 4-րդ տեղում Նոր Զելանդիան է։ Նոր Զելանդիայի ջերմոցային գազի արտանետումները 1990 թվականին ավելացել էին 22%-ով, որից 19%-ը տրանսպորտի ոլորտում է եղել։ Այնուամենայնիվ Նոր Զելանդիայի գետափերը, լճերը եւ լեռները պահպանվում են։ Իսկ դու տեսել ես մեր ծառները ոնց են կտրել։ Սարսափելի քոքից քաչալացրել են առանց այդ էլ նված ծառերը։ Կոստարիկան 5-րդ հորիզոնականում է։ Կոստարիկան էկոլոգիապես մաքուր երկրների շարքում զբաղեցնում է այս կարևորագույն հորիզոնականը, քանի որ դրա հիմնական պատճառն այն է, որ աշխարհի կենսաբազմազանության 6%-ը Կոստարիկայում է գտնվում։ Երկրի 25%-ը ազգային այգի է, վայրի բուսական եւ կենդանական աշխարհի պահպանման համար։
7-րդ տեղում Ֆինլանդիան է։ Ֆինլանդիան համարվում է անթիվ անտառների և լճերի երկիր։ Երկրի 78%-ը կազմում են ծառերը, իսկ բնական լճերը զբաղեցնում են մնացած տարածքի 10%-ը։ Ֆինլանդիայի անտառները արագորեն աճում են, իսկ խմելու ջուրը շատ մաքուր է և համեղ։ Լավ, արդեն շատ նախանձեցինք ուրիշ երկրների, ուղղակի չգիտեմ, կոչ անելը իհարկե սխալ կլիներ, բայց համենայն դեպս մենք ունենք բնապահպանության նախարարություն եւ հուսանք, որ վերջապես իրենք կսկսեն աշխատել։ Առաջարկում եմ վերադառնալ մեր իրականությունը, միանալ եղանակի տեսությանը։ Բարի լույս Նորա։ Բարի լույս Նորա ջան։ Բարի առավոտ։ Այս գագոին հատուկ չեք այսօր գործուղել աշխատանքի, որպեսզի չգլխատենք, հա, իրան երևի թե։ Դե կարծում եմ մարտը մեզ անակնկալներ է այսօր մատուցել, բայց պետք չէ հուսահատվել։ Ձմռանը չկարողացանք ձնագնդիկ խաղալ, հիմա կփորձենք։ Շատ լավ, հիմա եթերից հետո կգնանք, ես ու դու կխաղանք, Սերգեյն էլ թռնայու նահանգ։ Աշխատում ենք, աղջիկներ աշխատում ենք, այո։ Լսում ենք օրվա եղանակը։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հանրապետության տարածքում այսօր կգործի հյուսիսարևմուտքից ներխուժող ցուրտ մթնոլորտային ճակատը, ինչը նշանակում է, որ լեռնային և նախալեռնային գոտիներում կտեղածյուն, իսկ հովտային գոտիներում թաց ձյուն և ձնախառն անձրև։ Առանձին վայրերում սպասվում է քամու ուժգնացում 10-ից 15 մետր վարկյան արագությամբ։ Լեռնային գոտիներում սպասվում է բուք, իսկ ահա ճանապարհներին մերկասառույց։ Հյուսիսարևմուտքից արկտիկական ցուրտ օդային զանգվածների ներխուժմամբ պայմանավորված օդի ջերմաստիճանն այսօր կնվազի 5-ից 7 աստիճանով։ Արցախում երեկոյան սպասվում են տեղումներ, Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կտեղածյուն, Մեղրիում գիշերը սպասվում է -2, ցերեկը +5 աստիճան։ Կապանում գիշերը կդիտվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Գորիսում գիշերը կգրանցվի -6, ցերեկը -1 աստիճան։ Առատ ձյուն կտեղա նաև Վայոց Ձորի մարզում, Ջերմուկում գիշերը սպասվում է 14, ցերեկը 2 աստիճան ցուրտ։ Եղեգնաձոր քաղաքում գիշերը կդիտվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում կդիտվի ձյուն և քամու ուժգնացում, Մարտունիում գիշերը սպասվում է 10, ցերեկը 2 աստիճան ցուրտ, Գավառում գիշերը կգրանցվի 15, ցերեկը 4 աստիճան ցուրտ, Սևանում գիշերը կդիտվի -10, ցերեկը -1 աստիճան։ Տեղումներ են կանխատեսվում նաև Կոտայքի մարզում, Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 14, ցերեկը 4 աստիճան ցուրտ, Աբովյանում գիշերը կգրանցվի 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես սպասվում են տեղումներ, Արարատի մարզում, Արարատ քաղաքում գիշերը կդիտվի -4, ցերեկը +6 աստիճան, Արտաշատում գիշերը կգրանցվի -6, ցերեկը +5 աստիճան։ Արմավիրի մարզում կդիտվեն նույն եղանակային պայմանները, Արմավիր քաղաքում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն, Վաղարշապատում գիշերը կգրանցվի -6, ցերեկը մինչև +4 աստիճան։ Արագածոտնի մարզում սպասվում է ձյուն, Աշտարակ քաղաքում գիշերը կդիտվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը սպասվում է -15, ցերեկը -4 աստիճան։ Տավուշի մարզում առաջիկա ժամերից ձյունը կդադարի, սակայն դա չի նշանակում, որ պետք է սպասել ջերմաստիճանի կտրուկ բարձրացման։ Իջևանում գիշերը կգրանցվի -6, ցերեկը +3 աստիճան, Դիլիջանում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն։ Լոռու մարզում նույնպես կդիտվի տեղումների դադար, այստեղ համեմատաբար ցուրտ կլինի։ Վանաձորում գիշերը կգրանցվի -9, ցերեկը 0 աստիճան, Տաշիրում գիշերը սպասվում է 13, ցերեկը 2 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում կտրուկ կցրտի, Գյումրիում գիշերը սպասվում է 17, ցերեկը 4 աստիճան ցուրտ, Աշոտսկում գիշերը կգրանցվի 20, ցերեկը 5 աստիճան ցուրտ։ Այժմ անդրադառնանք մայրաքաղաքին։ Օրվա առաջին կեսին Երևանում նույնպես սպասվում են տեղումներ, սակայն արդեն կեսօրից հետո կդիտվի տեղումների դադար։ Օդի հարաբերական խոնավությունը 80% է, քամին հյուսիսային 2-ից 5 մետր վարկյան։ Մթնոլորտային ճնշումը 675 մմ սնդիկի սյուն։ Շենգավիթում և կենտրոնում գիշերը կգրանցվի 7 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Ավանում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Օդերևութաբանական կանխատեսումների մասին այսօր այսքանը, կհանդիպենք։ Ժամանակն է թելադրում դիզայնը, մետաղը ստեղծում է ոչ, Samsung Galaxy Alpha, նորաոճ, բարակ, մետաղյա։ Ահա այսպիսի անակնկալներ։ Լուրեր աշխարհից։
Քենիայի բնակչության ավելի քան 50%-ը կազմում են մինչև 15 տարեկան դեռահասները։ Հետարքի բան է, չէ՞, բայց ասենք իմ տղամարդիկ չկան փաստորեն, շատ քիչ են։ Ես մեծ հաճիկով կապրեի Քենիայում, որովհետև այնտեղ կգրանցվեի կարմիր գրքում։ Ապացուցված է, որ տղա երեխաների մեծ մասը ծնվում է ցերեկային ժամերին, իսկ աղջիկների մեծամասնությունը գիշերը։ Հետաքրքիր է ինչու։ Դա փչացած են էլի երևի, հա դե պրոստո ասում։ Գարնանը երեխաները մեծանում են ավելի արագ, քան տարվա այլ եղանակներին։ Ապացուցված է նաև, որ այն տղա երեխաները, ում տարօրինակ անուններով են կնքել, ավելի քան 50% հավանական է, որ կունենան հոգեկան խնդիրներ։ Իսկ աղջիկները ասում են, որ այդպես չէ, աղջիկները ավելի հանգիստ են նայում իրենց անուններին։ Բայց ես կարծում եմ ճիշտ հակառակը, օրինակ, պատկերացնում ես քո անունը լիներ, չգիտեմ, Որմիզ դուխտ, ասենք, դուրդ կգար։ Զեփյուր։ Զեփյուրը լավ անուն է, դա Զեփյուրը գուցե կամի է, այո, իհարկե, դուրս գալիս է Զեփյուր։ Լավը չէ, ես սիրում եմ իմ անունը։ Սիրում եմ, բայց դրա համար եմ ասում, եթե ասենք եթե դու ուներ Որմիզ դուխտ, ասենք երևի թե մի քիչ ավելի լավ կզգայ։ Մանավանդ երբ դու ես արտասանում այդ անունը, այնքան էլ լավը չի դառնում։ Հա, երևի թե Ռեյ Կոշտի եւ Փափուկ Ռեյի բան կա։ Արդյունքում գեղեցիկ սերի ներկայացուցիչների մոտ նման խնդիրներ, այսինքն հոգեկան շեղումներ չեն նկատվում, մենք այո, շատ կայուն ենք։ Տղամարդիկ ծիծաղում են կանանցից ավելի հաճախ, երկար եւ բարձր։ Դրա հետ ընդհանրապես համաձայն չեմ, որովհետեւ ես ինքս իմ վրա եմ տեսել, ասին երբ որ իմ հանդիսատեսի մեջ կանայք ավելի շատ են լինում, այդ ներկայացումը ավելի լավ է անցնում, իրենք ավելի անմիջական, ավելի շատ են ծիծաղում, իսկ տղամարդիկ ուսք քյարթու նստում են։ Որովհետև մենք հումորով ենք ներկայացման ժամանակ ներկայացմանը մոտենում, իսկ կյանքում ձեր ձեռքը հազիվ ենք դիմանում։ Չէ, ոչ դուք հումորով եք, այլ ավելի անմիջական, բնությանը եւ կենթանիներին ավելի մոտ։ Սերգեյ, լավ կլիներ այդպես լիներ։ Տղամարդիկ ծիծաղում են երկար, իսկ կանայք ծիծաղում են ապրում են երկար։ Ապրում են երկար, հա, ինքն ասում են ապրում, ծիծաղում է այն, ով ծիծաղում է այն, ով վերջում է ծիծաղում։ Աշխարհում մինչև 100 տարեկան ապրողների 80%-ը կանայք են, ինչ լավ է։ Ահա, 80%։ Դրա համար ելնես, քանի որ մենք վերացող տեսակ ենք, մեզ մի քիչ լավ նայեք էլի, այ քիզբոն։ Այժմ գովազդ վերացող տեսակ։ Դե լավ, գովազդ մեր եթերում։ Ահա, այսպիսի մազալու բաներ սիրելիներս։ Շարունակենք, առողջ քնի յուրաքանչյուր ժամը կյանքի էներգիան ավելացնում է 25%-ով։ Բայց դա չի նշանակում, որ պետք է քնել 8 ժամից ավել։ Համաձայն եմ։ Այդ է պատճառը, որ բժիշկները խորհուրդ են տալիս գոնե շաբաթը մեկ անգամ մեկ հավելյալ ժամ տրամադրել քնելուն։ Դե 15 ժամ չէ, բայց 9 ժամ կարելի է շաբաթը մեկ անգամ քնել։ Կարելի է, Սերգեյ։ Կարելի է, հա, կարելի է։ Չնայած մոտս չի ստացվում։ Ես տարիներ շարունակ 7 ժամից ավել չեմ քնել։ Դու բացառություն ես, ինչպես արդեն նշեցին, կարմիր գրքում ես գրանցված վերացող տեսակ ես եւ այդպես շարունակ։ Առողջ լինելու համար հարկավոր է ծիծաղել օրական նվազագույնը 15 անգամ։ Սա երկրորդ անգամն է, որ ծիծաղացի հաշվելու եմ, էլի։ Ծիծաղելիս լավանում է արյան շրջանառությունը, ինչն էլ օգնում է սիրտը լավ մարզավիճակում պահել։ Այո, սիրելիներ, ծիծաղեք։ Եթե ձեր ծիծաղը անգամ չի գալիս, սիրելիներս, ապա կարող եք այսպես լուրեր նայել, էլի ծիծաղելի բաներ են լինում, ինտերնետում վատ բաներ կարդալ, էլի ծիծաղեք, այո։ Ծիծաղը նվազեցնում է սթրեսի հորմոնների քանակն ու գործի է գցում 150 մկաններ։ Այո, 150 մկաններ աշխատում են միանգամից, պատկերացնում եք, ինչի համար են գնում։ Ամերիկացիները վստահ են, որ հաջողության գրավականը ձյունաճերմակ ժպիտն է առողջատամների ցուցադրությամբ իհարկե։ Ժպտա, Սերգեյ, ժպտա։ Եվ ասում են, որ ամերիկացիք հենց այն ազգն են, որ 40% ընդրած բնակչության երբեք չի գնացել ատամնաբուժի մոտ, այսինքն միշտ բերանները բացում։ Վենեսուելան համարվում է եւ ամենաերջանիկ եւ ամենավտանգավոր վայրը աշխարհում։ Այնտեղ օրական 50 մարդ են սպասում, ոյ չէ։ Երկրի բնակիչների 55%-ը նշում են, որ շատ երջանիկ են, ինչը աննախադեպ ցուցանիշ։ Բայց իրականում այդպես չէ, գիտեք, լավ էլ կրիմինալ երկիր է, ուղղակի իրենք շատ էսպես օպտիմիստ են, այո։ Սակայն միայն Վենեսուելայի մայրաքաղաքում Սերգեյ Կարակասում ամեն շաբաթվա վերջում սպանում են 50 մարդու։ Այդ եմ ասում էլի ես, որ ես իմ երդել օրը չգիտեմ, ալիք։ 50 մարդը ամեն շաբաթ սպանում են, բայց մարդիկ ուրախ ապրում են իրենց։ Ասեմ ավելի, նման 10 դեպքերից 9 բացահայտված չեն։ Բայց միևնույն է երջանիկ են, ինչ են տենց երջանիկ մարդ չի ասում։ Ինչ դե վրա եք ուրախանում, այստեղ մի մարդ են սպանում Աստված ոչանի սաղ ազգովի վեր են կերում, բան։ Ֆինները հավատում են, որ ապրում են աշխարհի ամենաապահով երկրում, սրանք նույնպես։ Դա իսկապես այդպես է։ Նրանք վստահ են, որ երբևէ չեն դառնա գողերի զոհը։
Սակայն վիճակագրությունը փաստում է, որ գողությունների առատությամբ այդ երկիրը մտնում է առաջին 20 երկրների թվում, իսկ բռնությունների թվով զբաղեցնում է 6-րդ տեղը։ Տարօրինակ են մարդիկ, չէ՞։ Մի խոսքով, ինչպես տեսնում եք, օպտիմիզմը ամենակարևոր բանն է կյանքում։ Անի ջան, եթե ասենք լավ, տեսնում եք, այնտեղ ավելի վատ է, քան թե այստեղ, բայց այնտեղ չկա ոչ արտագաղթ, ոչ էլ այդքան նվնվոտ, ինչքան այստեղ։ Մարդիկ երջանիկ են, լավատես են։ Չգիտեմ իհարկե դա լավ է թե վատ արդյունքում։ Շատ էլ լավ է եղել։ Այժմ առաջարկում ենք դիտել տեսանյութ կործանված քաղաքակրթությունների մասին։ Վայ, էլի գնում ենք լեննական։ Հա։ Հինավուրց, խորհրդավոր ու ազդեցիկ քաղաքուրվականներն իրենց առեղծվածային պատմություններով հաջորդիվ։ Քաղաք ամպերի մեջ կամ ինկերի կորուսյալ քաղաք Մաչու Պիկչու։ Լեռան գագաթին 2450 մետր բարձրության վրա սփռված Նամենի քաղաքը գտնվում է Պերույում։ 2007 թվականից համարվում է երկրագնդի նորագույն հրաշալիք։ Հնագետների համոզմամբ Մաչու Պիկչուն որպես լեռնային սրբավայր կառուցվել է մոտավորապես 1440 թվականին։ 1532 թվականին իսպանացիները ներխուժել են ինկերի կայսրություն, ապա քաղաքի բնակիչներն առեղծվածային կերպով անհետացել են։ Քաղաք սրբավայրում հաշվում է մոտ 200 կառույց, տաճարներ, պահեստներ, հասարակական նշանակության այլ շինություններ։ Ենթադրվում է, որ քաղաքն ունեցել է մինչև 1200 բնակիչ, ովքեր երկրպագել են արևի ինթի աստծուն։ Այսպես ինկերն աճեցնում էին հիմնականում եգիպտացորեն ու կարտոֆիլ, ավելի քան 400 տարի առեղծվածային քաղաքը մոռացված է եղել։ 1911 թվականին Մաչու Պիկչուն հայտնաբերել է ամերիկացի հետազոտող հնագետ Հայրամ Բինգեմը։ 1959 թվականին Չինաստանի կառավարությունը որոշում է նոր հիդրոէլեկտրակայան կառուցել, որի համար անհրաժեշտ էր արհեստական լիճ ստեղծել։ Որոշումն իրականացվում է եւ ջրամբարի ստեղծումից հետո պատմական առյուծի քաղաքը աստիճանաբար լցվում է ջրով։ Ավելի քան կես դար է խորտակված քաղաքը գտնվում է 5 առյուծների լեռների միջև գտնվող Հուանդաո լճի հատակին, 30-ից 40 մետր խորություններում։ Մինչդեռ ժամանակին քաղաքը եղել է Չժեցյան նահանգի քաղաքական ու տնտեսական կենտրոնը։ Ջրասույզ քաղաքի սպիտակ տաճարներն ու սյունները, հուշակամարներն ու խորհրդավոր քանդակներն այժմ գտնվում են զբոսաշրջության ուշադրության կենտրոնում։ Հնամենի քաղաք, որն իր 5000 բնակիչներով անհետացել է երկրի երեսից։ Պոմպեյ քաղաք-ավերակ Իտալիայում։ Մեր թվարկության 79 թվականին Վեգուվի հրաբխի ժայթքման հետևանքով քաղաքն ու մարդիկ հայտնվեցին մի քանի մետր մոխրի ու լավայի հաստ շերտի տակ և ժամանակը կանգ առավ այնտեղ։ Պոմպեյի լայնածավալ պեղումները սկսվել են 1860 թվականին, մոխրաշերտից զատվել է քաղաքի մեծ մասը։ Պոմպեյի հանկարծակի կործանման հետևանքով տների, գինետների, հասարակական շենքերի ողջ կահավորանքը նույնությամբ պահպանվել է։ Կան Աքիլեսի տաճարի փլատակները, խորհրդավոր քանդակներ ու կոթողներ։ Նույնիսկ կարծրացած եւ ասես քանդակի վերածված բնակիչների մարմիններն են պահպանվում մինչ օրս։ Ուստի ավերված Նամենի Պոմպեյը առաջին դարի հին Հռոմի տնտեսության, կենցաղի, մշակույթի վերաբերյալ կարևոր տեղեկությունների աղբյուր է։ Հին հնդկական տաճարների համալիր Կամբոջայում Անգկոր Վատ, այսինքն Անգկորի տաճար։ Երբևէ ստեղծված ամենամեծ պաշտամունքային այս վայրը նվիրված է Վիշնու աստծուն։ Այն աշխարհի կարևորագույն հնագիտական հուշարձաններից է, որը գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանության ներքո։ Կառուցվել է 12-րդ դարի կեսերին Սյուրավաման երկրորդ թագավորի օրոք։ Հետազոտությունները վկայում են, որ բնակչության թիվն այստեղ կազմել է մոտ կես միլիոն մարդ եւ այն կարող է զբաղեցնել 3000 քառակուսի կիլոմետր տարածք։ Մինչդեռ այժմ համալիրի ընդհանուր մակերեսը մոտ 200 քառակուսի կիլոմետր է։ Պատմական որոշ տեղեկություններով 15-րդ դարում արդեն բնակավայրը լքված էր։ 1860 թվականից ի վեր եղել է ամենատարբեր մասնագետների հետազոտությունների առարկա։ Անգկոր Վատը պատկերված է Կամբոջայի պետական դրոշի և զինանշանի վրա։
Ահա այսպիսի առակցվածային քաղաքներ։ Բոլոր մարդիկ ունեն իրենց ընկերներին, մենք էլ ունենք մեր ընկերներին, որոնց հիմա կհիշենք։ Այո, հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին։ Հաղորդման հովանավորն է իմը ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում են բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որովայնի 4D սոնոգրաֆիա, գործում է էքսպրես լաբորատորիա։ Իսկ Վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվագրության ստուգումը բացարձակ անվճար է։ Անվճար է նաեւ բժշկական խորհրդատվությունը։ Իմա բժշկական կենտրոն, Հասցեն Մաշտոցի 33 կոտորակ 1, հեռախոս 50 80 50։ Փառքեստու, հայ։ Մասնագետները հիշեցնում են, որ հատկապես մտավոր աշխատանք կատարողները պետք է հաճախակի քաղցր ուտեն, քանի որ գլխուղեղի աշխատանքի համար գլյուկոզա է անհրաժեշտ։ Համաձայն եմ, ձելներս համաձայն եմ։ Այո, բայց դե պետք է չարաշալ, իհարկե մի փոքր քաղցր որ ուտվեք, ուղեղ ավելի լավ է աշխատում։ Դառը շոկոլադ է հարկավոր ուտել։ Հա, ես եմ շատ սիրում անիջան։ Հա։ Շարունակենք, երբ մարդը քաղցած է, արյան մեջ գլյուկոզայի մակարդակի անկում է նկատվում։ Ի տարբերություն օրգանիզմի այլ բջիջների, ուղեղը չի կարողանում օգտագործել ածխաջրային պաշարները եւ մշտապես կարիք ունի այդ նյութերով սնուցման։ Դրա օրական մի փոքր 30 գրամ շոկոլադը միշտ ձեզ կօգնի ուղեղը թարմ պահել։ Այս է պատճառը, որ գլխուղեղը քաղցին արձագանքում է ուշադրության անկմամբ, նյարդայնությամբ, հոգնածությամբ ու գլխացավով։ Նա ասում է սոված եմ եւ սկսում է ցավել։ Բայց լավ է որ ձեր գլուխը ցավում է։ Եթե մարդու գլուխը ցավում է, ուրեմն այն դեռ կա։ Այն դատարկ չէ։ Օրինակ երբեք չի կարող ցավել քո պոչը, չէ՞։ Չի կարող ցավել։ Այո։ Բայց եթե գլուխը ցավում է, ուրեմն լավ է, այո։ Օրվա դեղատոմսների։ Հաստատ։ Պոչը։ Ում պոչ։ Բարի լույս, առողջ լինելու առաջին նախապայմանը տեղեկացված լինելն է, իսկ տեղեկացված կարող եք լինել ամեն առավոտ, հետևելով մեզ այս անգամ գաստրոենտերոլոգ Նինա Մուրադյանի հետ մենք կպարզենք, թե ինչու է մեծանում մեր լյարդը։ Բարի լույս։ Բարի լույս։ Չափսային ինչպիսի փոփոխությունն է որակվում որպես լյարդի մեծացում։ Հիմնականում լյարդի մեծացումը կախտորոշում ենք ուլտրաձայնային հետազոտության միջոցով, գոյություն ունի լյարդի թեք չափ հասկացողությունը, որը նորմալ պետք է տատանվի 15-ից 16 սանտիմետր։ Այսինքն, եթե մենք գործ ունենք բարձրահասակ հաղթանդամ անձանց հետ, դա կլինի կին թե տղամարդ, ապա այն կարող է լինել 16 եւ 16.5։ Իսկ միջահասակ մարդկանց մոտ դա այդ չափը համարվում է 15 սանտիմետրը։ Եվ գերազանցելով այդ չափը եւ հյուսվածքային փոփոխությունների առաջացումը պաթոլոգիկ համարվում է արդեն լյարդի մեծացում։ Եվ ինչ է դա ենթադրում իրենից։ Հիմնականում լյարդի մեծացման պատճառ կարող են հանդիսանալ լյարդի բորբոքային հիվանդությունները, հեպատիտ հասկացողությունը։ Կարող է հանդիսանալ լյարդի մեծացման պատճառ այլ օրգանի հիվանդությունները, երբ խոսում ենք ռեակտիվ, այսինքն ի պատասխան այլ օրգան համակարգի հիվանդությունների լյարդը ի պատասխան մեծանում է եւ որպես երրորդ պատճառ հանդիսանում է ճարպակալումը, երբ որ ունենում ենք ճարպային բջիջների կուտակում եւ կախված ըստ աստիճանի, ինչ աստիճանի է ճարպակալումը, տարաբաշխում ենք արդեն առաջի աստիճան, դա ինֆիլտրացիան է, երկրորդ աստիճան դա լիպոդիստրաֆիան է եւ ամենավատ պրոգնոստիկ առումով եւ ինտենսիվ ճարպակալվում է համարվում լյարդի հեպատոզ հասկացողությունը։ Հիվանդը տվյալ դեպքում ինչպես կարող է հասկանալ, ինչպես է արտահայտվում խնդիրը, որ իր մոտ առկա է այս լյարդի մեծացումը։ Հիմնականում լյարդը ցավ առաջացնում է այն դեպքում, երբ որ ինքը չափերով բավականին մեծացած է լինում, հա, օրինակ կավերը հասնում է 18 սանտիմետրի կամ ավելին։ Այս դեպքում, երբ որ ունենում ենք լյարդը գտնվում է կապսուլայի մեջ, երբ որ այդ թաղանթը մեծացման պատճառով ձգվում է, ունենում ենք ցավային սիմպտոմի առաջացում։ Ցավը կարող է լինել եւ սուր, դա լինում է կտրուկ մեծացման ժամանակ, հիմնականում բորբոքային հիվանդությունների դեպքում դա լինի աուտոիմուն հեպատիտ, թե վիրուսային հեպատիտ, իսկ բուծավը դա բնորոշ է դանդաղ մեծացման ընթացքում եւ նաեւ երբ որ օրգանիզմը նաեւ ադապտացվում է այդ փոքր չափերով մեծացմանը, դա ճարպակալումների ընթացքում ալկոհոլային ախտահարումների դեպքում ունենում ենք բուծավեր, ընդհանուր թունավորման, հա, ինտոքսիկացիայի երևույթներ, գլխացավ, գլխապտույտ, մարմնի կոտրատվածության զգացողություն։ Ինչքանով է հրատապ այս խնդրի բուժումը ու ինչ վտանգներ իր մեջ ունի հետաձգումը։ Կախված ինչ
ինչ էտիոլոգիա է, այսինքն ախտածակումը նշանակություն ունի։ Եթե դա վիրուսային է, հատկապես գիտենք, որ տարածված է հեպատիտ C-ն եւ B-ն, բնականաբար հեպատիտ C-ն հատկապես բերում է արագ ցիրոզների զարգացումը, իսկ ցիրոզը արդեն հետ դարձելի երևույթ հիվանդություն չէ, այսինքն դա անընդհատ զարգացող հիվանդություն է։ Եթե դա ճարպակալում է, որը պայմանավորված է ընդհանուր մարմնի զանգվածի ավելացման հետ, ապա այս դեպքում ցանկալի է վերականգնել, որովհետև դա այն անհրաժեշտ օրգանն է, որը թունազերծում է ամբողջ օրգանիզմ ներմուծվող թե դեղորայքը, թե սննդատեսակի հետ օգտագործված ոչ անհրաժեշտ նյութեր, այսինքն այն մեծ լաբորատորիան է, որը ապահովում է մեր նորմալ կենսակերպը օրգանիզմի։ Իսկ հակացություններ, սննդակարգ, ինչպիսին պետք է այդ ամենը։ Օրինակ, եթե դա ալկոհոլային ծագման է, նախ առաջինը բացառում ենք ալկոհոլի օգտագործում։ Եթե դա ճարպակալման ֆոնի վրա է, ապա անհրաժեշտ է պարզ ածխաջրերը հեռացնել ռացիոնից, որովհետև բոլոր պարզ ածխաջրերը վերածվում են մեզ մոտ ճարպերի, լյարդում վերածվում են տրիգլիցերիդների։ Եթե դա պայմանավորված է արդեն այնպիսի հիվանդություն է զարգացել, որը ցիրոզն է եւ ունենում ենք արդեն կրեատինինի բարձրացում, այս դեպքում բացառում ենք հիվանդի, շեշտում եմ, սննդակարգից բացառում ենք մսային պրոդուկտների օգտագործումը։ Իսկ բուժման եղանակները որոնք են ու արդյունավետությունը սովորաբար ինչպես։ Բուժման եղանակները հիմնականում ամենաառաջնայինը նախ ժամանակին կանխորոշելն է, հայտնաբերել հիվանդությունը։ Եթե դա փոքրիկ ճարպակալում է, ապա կարող ենք միայն նիհարեցման սննդակարգով վերականգնել լյարդի չափսերը։ Եթե դա վիրուսային է, ապա այն պայման կատարում ենք հակավիրուսային բուժում։ Եթե դա պայմանավորված է դեղորայքի շատ օգտագործման հետ կամ դա ճարպակալում է պայմանավորված ալկոհոլի օգտագործման հետ, ապա կատարում ենք դեղորայքային բուժում, որպեսզի վերականգնենք նախկին լյարդի չափերը եւ ֆունկցիան։ Շնորհակալություն, ձեր առավոտը շարունակեք մեզ հետ, քիչ անց կրկին կհանդիպենք։ Այ մտածել ասում եմ ինչն է պակաս։ Գովազդ է իհարկե, գովազդ մեր եթերում։ Բժիշկները առողջական, հատկապես սրտի հետ կապված խնդիրներ ունեցողների համար բավական մտահոգիչ ժամանակ են համարում գարունը։ Ոմանք խորհուրդ են տալիս հնարավոր սրացումները կանխելու համար սննդակարգը վերանայել, շատ միրգ եւ բանջարեղեն ուտել։ Բացի այդ, հիշեք, որ եղանակը տատանողական է եւ խնդրեմ, այսօր միանգամից ձուն եկա, վաղը կարող է արև լինի, դա շատ վատ է ազդում ձեր առողջության վրա։ Մյուսներն էլ հորդորում են մեծացնել ֆիզիկական ակտիվությունը։ Այսօր կփորձենք մեր մասնագետի հետ զրույցում հասկանալ որն է ճիշտ եւ ինչից զերծ մնալ։ Բայց մինչ այդ կդիտենք տեսանյութ, որը պատմում է Գարնան դրական կողմերի մասին։ Այո։ Շատ ստրեսային էր, լարված, ծանր, շատ լարված։ Ընդհանրապես ասած տխուր էր տարին 2015-ը հունվարով հանդերձ, շատ վատ իրադարձություններով, վատներ։ Ահա այսպիսին էր ձմեռը մարդկանց համար, այն առատեր տեղումներով, բայց ոչ թե եղանակային, այլ իրադարձային, քաղաքական, տնտեսական, սոցիալական, հասարակական ու նաև հոգեբանական։ Իսկ եղանակը այս ձմռանը երևի թե միայն եղանակներ մարդկանց կողմից։ Ձյուն եկավ, բայց ոչ ամենուր։ Ջերմաստիճանն էլ մինուսի սահմանը շատ չանցավ նաև Գարնան սահմանը։ Հայրը բախտը բերեց։ Եղանակի առումով, մանավանդ Երևան քաղաքում։ Դրա համար էլ այդքան հիվանդություն առաջացել, բան նորմալ ձմռանը պետք է նորմալ ձուն գա։ Չասիբի ձմեռ է։ Օդի չես մաշճանը փանցես, նորմալ ձմեռ է։ Սար լավ, տաք, ձմեռը գարուն էր մեզ մոտ այս տարի։ Տաք էր, հաճելի էր։ Այս տարվա ձմեռը համարվում է 1966 թվականից հետո ամենատաք ձմեռներից մեկը։ Բոլոր 3 ամիսներին եւ դեկտեմբերին, եւ հունվարին, եւ փետրվարին օդի ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր եղել 4-ից 5 աստիճանով, որը բավականին մեծ ցուցանիշ է։ Ձմռան ընթացքում մի քանի անգամ ունեցել ենք ռեկորդային ջերմաստիճաններ։ Առաջին ռեկորդները, որոնք գերազանցել են տվյալ օրվա գրանցված երբևիցե ամենաբարձր ջերմաստիճանը, դա եղել է դեկտեմբերի վերջին, 30-ին, 31-ին, երբ Արարատյան դաշտում օդի ջերմաստիճանը բարձրացել է մինչև 15 աստիճան։ Նախկինում հենց այս ձայներ ազդարարում Գարնան գալը, անկախ օրացույցից։ Այսօր օրացույցն է ազդարարում Գարնան գալը, անկախ այս ձայնից։
Գարունն էլ ձմռան նման պիտի որ լինի մարդկանց կողմից, ամեն դեպքում այդպես կանխատեսում են մասնագետները։ Ինչ վերաբերվում է առաջիկա օրերի եղանակային պայմաններին, ապա պետք է ասեմ, որ այսպես կտրուկ եղանակային փոփոխություններ տեղի կունենան, 5-ին սպասվում է ջերմաստիճանի անկում հանրապետությունում 8-ից 10 աստիճանով եւ 6-ից մինչեւ 9-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա հանրապետությունում 10-ից 12 աստիճանով։ Ինչ վերաբերվում է գյուղատնտեսական վիճակին, ներկա պահին դեռևս հանրապետության ոչ մի կետում ծառերի ծաղկում չի արձանագրվել, Արարատյան դաշտում նկատվում է ծիրանեն ու բողբոջում, ինչքից վերաբերվում է ցրտահարությանը, ապա մենք մինչեւ այս պահը չենք կարող կոնկրետ ասել ցրտահարություն կլինի թե չէ, որովհետեւ մեր կանխատեսումները փաստացի դու գիտեք, որ դրանք 5-ից 7 օրվա վաղօրոքությամբ են ճշգրիտ։ Նապաստակ, արջ, սկյուռ եւ առհասարակ գարնանը բոլոր կենդանիները փոխում են իրենց հագուստը, բայց ոչ հենց մարտի 1-ից, այլ եղանակային ու ջերմաստիճանային որոշակի սանդղակից հետո։ Իսկ մենք սովորաբար հագուստը փոխելու հարցում մի տեսակ շտապում ենք։ Արդյունքում գարունը դիմավորում ենք հարբուխով, անկողնում պառկած։ Եղանակային պայմաններին, եղանակային կապրիզներին մի ենթարկվեք, արագ մի հանվեք, մի հրաժարվեք ձեր վերարկուներից, ավելի շատ եղեք մաքուր օդում, ավելի շատ շնչեք թթվածին, ավելի շատ արևային լոգանքներ ընդունեք, որովհետև ամբողջ ձմեռվա ընթացքում մեր օրգանիզմը չի ստացել բավարար քանակությամբ վիտամին D եւ ոչ միայն վիտամին D, մենք սննդի հետ չենք ընդունել այն քանակությամբ վիտամինները, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմին։ Իսկ եթե արդեն իսկ արկա է հարբուխը, այդ պարագայում օգտագործեք մեծ քանակությամբ հեղուկներ։ Վիտամին C-ով հարուստ սնունդ, շուտ օդափոխեք տարածքները, երիցուկի թուրմ պատրաստել եւ ողողումներ անել, սոդայով ողողումներ անել, հաճախակի, էվկալիպտով, շալֆեյով։ Գարնանը հիվանդանում ենք սակայն ոչ միայն թեթև հագնվելուց, այլև դիետաներից, չէ որ ավելի բարակ ու թեթև հագուստներն ավելի են ընդգծում ձմեռվա նստակյաց կյանքի ծանր հետևանքները։ Գարնան գալուստով իհարկե պահել դիետաներ, հատկապես մոնոդիետաներ հակացուցված է, քանի որ ձմռանից հետո մեր օրգանիզմը արդեն կորցրել է իր դիմադրողականությունը, վիտամինազրկված է, ուստի առաջիկա շրջանում զերծ մնացեք մոնոդիետաներից։ Գիտենք, որ հիմա պասի ժամանակաշրջան է եւ բնակչության որոշ մասը հրաժարվում է կենդանական սպիտակուցից։ Պետք է անպայման սննդակարգում գոնե կիրառվեն բուսական սպիտակուցները, որպեսզի այն չազդի մեր իմունիտետի վրա։ Գարնան անպայման մենք պետք է շատ օգտագործենք այն բոլոր մրգերը եւ բանջարեղենները, որոնք պարունակում են մեծ քանակությամբ վիտամին A, C, E, սելեն եւ ցինկ։ Վիտամին A-ն մեծ քանակությամբ գտնվում է բոլոր կարմիր եւ օրանժ գույնի մրգերի եւ բանջարեղենների մեջ, որոնց թվին է պատկանում գազարը, որը շատ մեծ քանակությամբ վիտամին A է պարունակում, վիտամին E-ն, որը շատ հզոր անտիօքսիդանտ է, անտիօքսիդանտ, այսինքն օժտված է հակաուռուցքային հատկությամբ։ Այն գտնվում է բոլոր կարգի բուսական ձեթերի մեջ, դա կլինի կտավատի ձեթը, արևածաղկի, մեծ քանակությամբ վիտամին E պարունակվում է խաղողի կորիզների յուղի մեջ եւ ընկույզի յուղի մեջ։ Իսկ ցինկը կարող ենք մենք ստանալ սխտորից։ Օգնում է նաև կարմիր գինին, չոր գինին, որը դուք կարող եք օգտագործել, որը բարձրացնում է նաև տրամադրությունը։ Օրեկան 50-ից 100 մլ։ Եվ անկախ բոլոր խորհուրդներից ու կանխատեսումներից գարունը համարվում է ամենասպասված, ամենաանկայուն ու անկանխատեսելի եղանակը, թե էմոցիոնալ, թե ջերմաստիճանային առումով։ Երևի դա է պատճառը, որ հնում մարդիկ մարտ ամսին որևէ օր էին մտապահում ու ինչպիսին լիներ եղանակն այդ օրը, ենթադրվում էր, որ այդպես էլ կանցներ տարին։ Եթե դուք էլ հավատում եք այդպիսի կանխատեսումներին, ապա շտապեք, քանի դեռ մարտը նոր է սկսվել։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ինչպես նշեցինք, առողջության հետ կապված խնդիրները սրանում են հիմնականում գարնանը եւ մասնավորապես սրտի մասին է խոսքը։ Այս պահին մեր հյուրն է բժիշկ սրտաբան Մարինե Օրդյանը, ում հետ զրույցում կփորձենք պարզել ինչ անել։ Բարի լույս։ Բարև ձեզ բժիշկ, բարև ձեզ։ Այս սրացման, այսպես ասած, այս ընթացքում, հա, գարնանը ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողին, որպեսզի ավելի հեշտ անցնի։ Ասեմ, ուրեմն գարուն է եկել,
մենք շատ ուրախ ենք, բայց ցավոք սրտի գարունը բացի նրանից, որ զարթոնք է բնության եւ մեր զգացումների զարթոնքն է, բերում է իր հետ նաեւ շատ բժշկական խնդիրներ, մասնավորապես կապված սիրտանոթային համակարգի հետ։ Հիմնականում շատանում են սիրտանոթային հիվանդությունների հետ կապված զարկերակային գերճնշման խնդիրները, որովհետեւ գարնանը, ինչպես գիտենք, մթնոլորտային ճնշումն է ավելի փոփոխական, եղանակն է ավելի փոփոխական, ինչպես մենք այսօր առավոտյան տեսանք, ձյուն է դեղում եւ այս կտրուկ փոփոխությունների հետ կապված եւ լուսավորությունն է պակասում, երբ որ մառախլապատ եղանակ է, մարդկանց մոտ տեղի է ունենում անոթների սպազմ, բարձրանում է զարկերակային ճնշումը, որը կարող է բերել բարդությունների, որոնցից են ինսուլտը, ուղեղի անոթների ինսուլտը եւ սրտամկանի ինֆարկտը։ Հիմա այն մասին, որ եղանակային փոփոխությունները ազդում են մարդու առողջության վրա եւ հիվանդությունները ունեն սեզոնային բնույթ, այդ մասին խոսվել է դեռ Հիպոկրատի շրջանից, երբ որ ինքը հայտնաբերել է, որ եղանակի հետ կախված եւ սեզոնի հետ կախված սրանում են որոշ հիվանդությունները։ Եվ դիտարկումները ցույց են տվել հետագա, որ իրոք դա այդպես է։ Ինչ պետք է անել, որպեսզի զերծ մնալ այս եղանակային փոփոխություններից։ Նու ամենաառաջինը իհարկե պետք է հետևողական լինել բուժման մեջ, եթե մարդ ունի սիրտանոթային համակարգի հիվանդություն, առավելապես զարկերակային գերճնշում, որը այս օրերին արդեն ավելացել է, մեր այցելուների թիվն էլ է արդեն ավելացել, նա պետք է անպայման ընդունի բժշկի նշանակած բուժումը, որը միշտ պետք է ընդունի, մասնավորապես այն դեղերը, որոնք որ նշված են կտրուկ բարձրացման ժամանակ այդ դեղերը եւ խորհուրդ են տալիս բժիշկները եղանակային փոփոխությունների, կտրուկ փոփոխությունների ժամանակ պակասեցնել ֆիզիկական եւ էմոցիոնալ ծանրաբեռնվածությունը, այսինքն ֆիզիկական ակտիվությունը մի քիչ պակասեցնել եւ էմոցիոնալ ստրեսները հնարավոր է արդյոք պակասեցնել։ Դե գիտեք, չէ ցանկության։ Նո էմոցիոնալ ստրեսները համ դրական ստրեսներն են համարվում ստրես, համ բացասական ստրեսները։ Բայց հետաքրքիր է, որ քիչ առաջ եւ ընդհանրապես ընդունված է, որ սիրտը պետք է միշտ աշխատի, միշտ պետք է այսպես ֆիզիկական ակտիվ լինի մարդը, իսկ ասում եք, որ ես ասում այս եղանակային կտրուկ փոփոխության օրերին, այս օրերին, երբ որ երեք ենթադրենք արևեր, այսօր ձյուն է տեղում եւ մթնոլորտային ճնշումն է իջել եւ մառախլապատ եղանակ է, այս օրերին, երբ որ սրացումներ են լինում, մի քիչ հիվանդները պետք է պակասեցնել։ Հիվանդները, որ արդեն խնդրեմ ունեն։ Իհարկե, նրանք պետք է պակասեցնեն ֆիզիկական այն մարդիկ, ովքեր առողջ են, չունեն սիրտանոթային խնդիր, համակարգի խնդիր։ Այո, կա Սերգեյ։ Արդյոք նրանց վրա եւս ազդում է այս փոփոխությունները եղանակային, բացասաբար եւ ինչպես արտահայտվում։ Ուրեմն ցույց է տրված, որ կան եղանակակախված մարդիկ։ Մարդիկ, ում տրամադրությունը եւ առողջական վիճակը շատ կախված է եղանակային փոփոխություններից։ Եվ նաեւ դիտարկումները ցույց են տվել, որ ավելի շատ քաղաքում ապրող մարդիկ են լինում եղանակակախված, քան թե գյուղերում ապրողները, որ դա կախված, նա պայմանավորված է նրանով, որ քաղաքում ապրող մարդիկ հեռու են մեր բնությունից եւ նրանք ավելի շատ օր անց են կացնում օֆիսային տարածքներում կամ փակ տարածություններում, որտեղ թթվածնի քանակն է քիչ եւ նաեւ այս մեր օֆիսային տարածքներում եւ գրասենյակի պայմաններում շատ են սարքեր, որոնք էլեկտրամագնիսական դաշտեր, եւ նույնիսկ առողջ մարդը, նույնիսկ երիտասարդ առողջ մարդը միառժամանակ գտնվելով այսպիսի փակ տարածությունում, որտեղ կան բազմաթիվ էլեկտրամագնիսական սարքավորումներ, արդեն զգում է գլխացավ, ինչ որ գլխապտույտ, թուլություն, տրամադրության անկում։ Իսկ գյուղում ապրող մարդիկ, որոնք ավելի շատ լինում են մաքուր օդին, նրանք ավելի կայուն են եղանակային փոփոխություններին։ Նաև պայմանավորված է նրանով, որ դուք ճիշտ եք ամենայն դեպս այն բանով, որ մարդու օրգանիզմը կառուցված է այնպես, որ նա պետք է, նա սովոր է եւ դա բնական տրեյնինգ է համարվում, բնական մարզում տրեյնինգ, երբ եղանակի 10-15 աստիճան փոփոխությունը ամռանը եւ 5-ից 10 աստիճան
ձմռանը համարվում է նորմալ մարդու համար, մարդու օրգանիզմը ունի կոմպենսատոր հնարավորություններ, որոնք թույլ են տալի այս պահին ադապտացվել այս փոփոխությանը, բայց երբ որ եղանակային փոփոխությունները լինում են կտրուկ, օրինակ ջերմաստիճանը 10-15-ից ավել է փոխվում, հա, կամ երեք մթնոլորտային ճնշումը 1 էր, այսօր կտրուկի չէ, այդ դեպքում արդեն հիվանդ մարդը չի կարում ադապտացվել այդ փոփոխությանը, իսկ առողջ մարդիկ ուղղակի իրանց մի քիչ ավելի վատ է զգում։ Եվ եթե հիվանդ մարդկանց մոտ զարկերակային ճնշումն է բարձրանում, որովհետև անոթների սպազմ է տեղի ունենում, առողջ երիտասարդների մոտ հիմնականում զարկերակային ճնշումը կարող է իջնել։ Եվ դրանով է պայմանավորված թուլությունը, գլխացավը, տրամադրության անկումը։ Հիվանդների մասին գրեթե պարզ է, նրանք պետք է բժշկի հսկողության տակ լինեն եւ մի քիչ ավելի կանխատեսելի է, հա։ Իսկ խոսենք առողջների մասին, նրանք ովքեր որ սրտանոթային խնդիրներ չունեն, կամ կարծես թե չունեն, ասենք ինչ անեն, որպեսզի չունենան, հա, կամ եթե ունենան գորե 50 աշխարհի բոլոր սրտաբանները ինչ են խորհուրդ տալի։ Առաջինը լինել պոզիտիվ, ինչպես դուք ասեցիք, որովհետև երբ մարդ տրամադրված է պոզիտիվ, նրա մոտ հիվանդությունների իմունիտետը ավելի բարձր է եւ նա ավելի լավ է դիմակայում եւ եղանակային փոփոխություններին եւ ցանկացած էմոցիոնալ որևիցե բացասական ինչ-որ ստրեսներին ավելի դիմակայուն է լինում եւ պոզիտիվ մարդկանց մոտ եւ հիվանդությունն է ավելի շուտ անցնում եւ նրանք ավելի քիչ են։ Դուք ինձ հուշում եք, որ իհարկե աշխարհի բոլոր սրտաբանները խորհուրդ են տալի զերծ մնալ բնակասակար սովորություններից, առաջին հերթին դա ծխամոլությունն է, որը որ դարել է մոդայիկ ամբողջ աշխարհում, բայց ես ձեզ ասեմ, որ վերջի տարիներին Եվրոպայում արդեն մոդայիկ է հակառակը, որովհետև ծխող մարդկանց եւ աշխատավարձն է ավելի քիչ եւ նրանք ավելի քիչ բոնուսներ են ստանում իրանց աշխատանքի վայրում։ Մեր ծրագրի սկզբում արդեն որակավորեցին, կան ռաբիզ երկրներ, որոնք որ ասենք ծխում են, ծխում եւ նորմալ երկրներ։ Ցավոք մեզ մոտ դա ասենք շատ էսպես մեզ մոտ ցավոք կանանց շրջանում է շատ մոդայիկ դարձել ծխելը։ Ինչ տղամարդը մեղ չի որ ծխում է։ Գիտես մի տեսակ Սերգեյ, սովոր էինք որ տղամարդիկ ծխում են, կարծես թե նրանք էլ էին սկսում հետ քայլել այդ ամենից, չէին ուզում ծխել արդեն կամած, բայց կանայք ամենտեղ մանկական սրճարանում կանայք ծխում են, ինչի մասին է խոսքը։ Բայց չէ որ կինը պետք է երեխայի համար օրինակ լինի։ Մի քիչ խոսենք, գիտենք որ պետք է զերծ մնալ այդ ծխելուց, սահմանափակել ալկոհոլի ընդունումը։ Նենց է դուրս գալի որ բժիշկը ասում է սահմանափակել չի ասում։ Դա նշանակում է, չէ, որովհետև ցույց է տրված, որ քիչ քանակությամբ ալկոհոլը նույնիսկ առողջակար է։ Ի տարբերության ծխելու, որը որ ոչ մի դրական բան չունի։ Քիչը դա նշանակում է 50 գրամ օղի կամ 50 գրամ կոնյակ կամ մի բաժակ գինի կամ 500 միլիլիտր գարեջուր կամ ոչ թե եւ կամ այդ կանը ամեն օր այդ կանը թույլատրվում է այո եւ չի կամ եթե չեմ սխալվում սրտանոթային համակարգի համար կոնյակը ամենաճիշտ տարբերակն է չէ որովհետեւ կարմիր գինի որովհետեւ մեջ լայնացնում է եւ չի նեղացնում անտիօքսիդանտներ կան որոնք որ շատ հակաատերոսկլերոտիկ են եւ շատ լավ են մարդու օրգանիզմի եւ անոթների համար բայց էլի չափի մեջ հետո մեկ էլ անպայման խորհուրդ են տալիս արագ պատրաստվող սնունդից քիչ օգտվել, որովհետև դրանք շատ ճարպեր են պարունակում եւ վնաս են օրգանիզմին, առողջ ապրելակերպի մեջ մտնում է նաեւ չափավոր ֆիզիկական ակտիվությունը, շաբաթը 2-3 անգամ 1-1.5 ժամով ֆիզիկական ակտիվությունը կամ ամեն օր մինչեւ 5-6 կիլոմետր քայլելը համարվում է շատ օգտվեք վերելակից, դե բարձացեք ոտքով, ինչ կլինի, օրինակ ես ոտքով եմ միայն բարձր, ասեմ 5-6 հատ բարձրանալ ոտքով։ Շատ ճիշտ եք ասում, դե մարդ ինքը պետք է հասկանա եւ պետք է աշխատել քաշը չավելացնել, որովհետեւ ճարպակալումը, որը որ գրեթե հիմա շատ է մեր հիմնականում տղամարդկանց մոտ եւ ցավոք սրտի արդեն երիտասարդների մոտ եւ երեխաների մոտ էլ է ճարպակալումը շատ տարածված, իսկ այդ ճարպակալումը մանկական հասակում դա ռիսկի գործոն է մեծ հասակում, որը բերում է սրտանոթային հիվանդությունների, շաքարային դիաբետի, չբերության կանանց մոտ եւ մի այլ շարք իսկ նաեւ նկատելի է,
եթե չեմ սխալվում իհարկե, որ սիրտանոթային համակարգի խնդիրներ ավելի շատ ունենում են տղամարդիկ, ոչ թե կանայք։ Սա այդպես է, թե ոչ եւ ինչու է այդ ասը։ Ներվերներս ուտում եք, որովհետեւ դրա համար ատե։ Այ որ մենք չլինեինք ինչ էի կանելու։ Ուրեմն տղամարդկանց մոտ սիրտանոթային հիվանդությունները շատ են, սկսած 40 տարեկանից 35-ից մինչև 45-50 տարեկան, բայց ցույց է տրված, որ կանանց մոտ դաշտանադադարից հետո սիրտանոթային հիվանդությունները շատ կտրուկ ավելանում են եւ կինը դաշտանադադարից հետո դառնում է ավելի խոցելի սիրտանոթային հիվանդությունների համար, քան թե տղամարդը նույն տարիքի եւ նաեւ ցույց է տրված, որ կանանց մոտ սիրտանոթային հիվանդությունները ավելի ծանր են ընթանում, քան թե տղամարդկանց։ Դա պայմանավորված է նրանով, որ կանացի հորմոնները, որոնք որ կանանց մոտ եւ ակտիվ գործում են միջև դաշտանադադարը, իրանք ունեն պահպանողական դեր կնոջ օրգանիզմի համար եւ դրա համար կինը ավելի քիչ է հիվանդանում։ Կարող եք մի պրիմիտիվ հարցի պատասխանել։ Ես երբեք չեմ կարողանում այդ հարցին պատասխանել։ Ինչու ենք մենք ավելի քիչ ապրում, քան դուք։ Տղամարդիկ կանենք։ Տղամարդիկ, այո, ինչու։ Երևի մենք ավելի ճիշտ ենք ապրում։ Ավելի շատ ենք շարժվում, ավելի շատ ենք աշխատում ենք առաջի հերթը աշխատանքի վայրում, երկրորդ հերթը աշխատում ենք տանը։ Դուք ծառայում եք ընդամենը 2 տարի մենք ողջ կյանքում։ Այն ինչքան որ ապրում եք, էդ էլ է ձեզ շատ։ Եվ զարկերակային ճնշումը կարծես թե ժառանգական բնույթ է, չէ՞ կրում, եթե ես չեմ սխալվում։ Ինչպես անի երիտասարդը, եթե ժառանգել է, բայց ուզում է առողջ լինել, ինչ անել։ Ուրեմն ժառանգականությունը շատ մեծ դեր է խաղում զարկերակային գերճնշման հիվանդությունը ձեռք բերելու համար, շատ մեծ դեր, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը անպայման պետք է ունենա զարկերակային գերճնշում։ Այդ դրա համար է հենց խորհուրդ են տալիս պակասեցնել սննդի աղը կերակրի մեջ, չգիրանալ, հետևել քաշին, վարել առողջ ապրելակերպ, չծխել, քիչ քանակությամբ օգտագործել ալկոհոլ, լինել ֆիզիկապես ակտիվ, քնել գիշերը առնվազն 7-ից 8 ժամ, եւ դա կբերի նրան, որ այդ ժառանգության հետ փոխանցված գեները չեն աշխատի պարզապես։ Ձեզ շատ շնորհակալություն, որ եկաք, եւ ամենակարևորը ավելացնեմ բժշկուհի ասացին, որ ամենակարևորը ունեցեք մաքուր խիղճ, որպեսզի հանգիստ քնեք, սիրելիներս։ Երբեք մի արեք դիմացին այն, ինչ որ չեք ուզի, որպեսզի ձեզ անեն, եւ այդ դեպքում երկար կապրեն։ Այո։ Լավատես եղեք, այո։ Հիշեցնենք, որ մեր հաղորդման հյուրն էր բժիշկ սրտաբան Մարինե Օրդյանը, ում հետ փորձեցինք պարզել, ինչ անել, որպեսզի լինել առողջ, հնարավորինս երկար եւ պահպանել ամենակարևոր բանը՝ սիրտը։ Չէի կարծել, որ ամենակարևոր, բայց կարևորներից մեկը, չէ՞։ Իհարկե։ Շարունակելով իմ խոսքը, ասեմ, որ ցավակցություն եմ հայտնում մեր որոշ պաշտոնյաներին, դա իրենց չի սպառնում։ Գովաստ մեր եթերում, այո։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Մեր պոզիտիվ հյուրը արդեն գնաց եւ մենք շարունակենք։ Հարավային Ճապոնիայի հեռավոր կղզիներից մեկը լքված է կատուների մի ողջ բանակով։ Դա լքված փոքրիկ ձկնորսական կղզի է, որտեղ ժամանակին մկներից ազատվելու համար մարդիկ մի քանի կատու են բերել։ Մի քանի կատու են բերել եւ այդ կատուները բազմացել են եւ բազմացել, այո, այդ կղզիով քայլելու ժամանակ պետք է անգամ զգույշ լինես, որպեսզի անկատ ինչ-որ մի կալֆի վրա չկանգնես։ Փառք Աստծո, որ գոնե մկներն են վերացել։ Դե մա ինչի պարկասում ու կերթու ապրել էլի։ Հա, դե հա։ Կենդանիներին առնչվող նոր օրենք է ընդունվել Հնդկաստանում։ Ըստ դրա Մահարաշթրա նահանգի բնակիչներին արգելվում է պահել եւ վաճառել տավարի միս։ Այո, տավարի միս չի կարելի պահել վաճառել, որովհետեւ տավարը այնտեղ սրբություն է, այո։ Այսինքն եթե այնտեղ ինչ-որ մեկը մեկին ասում է, այ տավար, դա լավ բան է, վատ բան չի, այո։ Օրինախախտներին կարող է մինչև 5 տարվա ազատազրկում սպառնալ, ինչպես նաև 10,000 ռուպի տուգանք, դա մոտ $160 է։ Բա, պատկերացնում եք սիրելի, իսկ $160 հատկացամ գիտեք ինչ փող է, այստեղ որ փող չի, դե փող է, փող։ Նոր օրենքը նաև արգելում է ցլերի եւ եզների մորթը։ Բա, ցլերը եւ եզերը նույնպես այնտեղ սրբություն, այսինքն նույն տրամաբանությամբ, եթե դες այ եզ, ուրեմն դա շատ լավ բան է։
Երբեք մի զարմացեք այլ մշակույթի կրողների կյանքի նկատմամբ ունեցած վերաբերմունքի վրա, քանի որ չգիտեք, թե ինչպիսին եք դուք ուրիշների աչքերում։ Չէ, Սերգեյ, դրա համար ես չեմ զարմանում քո վրա, միգուցե ես էլ եմ տարօրինակ նայվում կողքից։ Չէ, ուղղակի ես եմ ուրիշ մշակույթի ծնունդ, սերևիթի դրա համար նայում ես ու զարմանում։ Կյանքի նկատմամբ վերաբերմունքին է նվիրված մեր հաջորդ տեսանյութը։ Անցնենք առաջ։ Մարդկանց ինչ-որ խմբի համար անձրևը ռոմանտիկ է, իսկ անձրևից հետո մաքուր օդում զբոսնելը հաճույք։ Կան նաև մարդիկ, որոնց համար անձրևը բողոքելու առիթ է։ Առիթներից մեկը տրտնջալու եւ մեղադրելու, օրը բացասական էմոցիաներով լցնելու, փչացնելով թե սեփական, թե մյուսների տրամադրությունը, արդյունքում նաև կյանքի որակը։ Եվ հետագայում ես մարդիկ նույնիսկ խոսելու տոնը դառնում է այդ նվացող տոնով են սկսում խոսել, հա, խրոնիկ բողոքելով ու հավատալով իրենց բողոքներին, իհարկե ազդում է կյանքի որակի վրա։ Եթե դուք ճանճից փիղ սարքելու շնոր ունեք, իսկ հետո բողոքելու փղի չափսերից, ամենայն հավանականությամբ դուք նաև ճիշտ գնահատական տալու խնդիր ունեք։ Սխալ եք գնահատում նաև ձեզ, ձեր սպասելիքները եւ պահանջներն աշխարհից, դրանք բնական է չեն իրականանում, դուք էլի սկսում եք բողոքել։ Մենք բոլորս այնքան ենք մեծամտանում, որ փորձում ենք փոխել աշխարհը, դա տեղի չի ունենում, բնականաբար լինում է ներքին կոնֆլիկտ, բնականաբար առաջանում են բողոքներ։ Եվ մարդիկ, որոնք որ կարողանում են հասկանալ, որ իրենց հարաբերությունը աշխարհի նկատմամբ պետք է փոխեն, իրենց վերաբերմունքը աշխարհին պետք է փոխեն, իրանք բնականաբար ավելի ճկուն են ապրում այս կյանքը եւ ավելի լավատեսոր են։ Դեռ փոքրուց շատերի սովորեցրել են, որ բացի ցանկանում եմ պահանջից, կան նաև պարտավոր եմ, անհրաժեշտ է եւ նման այլ հասկացություններ։ Մեծանալով շատերս մոռանում ենք վերջինները, կենտրոնանում ցանկանում եմ ի վրա։ Ամենասարսափելի բանը նա է, երբ որ մարդը սկսում է իր կյանքի պատասխանատվությունը բարձել կամայական ինչ-որ բանի վրա։ Մենք ուզում ենք լինենք ուրախ, բայց չի ստացվում։ Հենց ասում ենք չի ստացվում, մենք այդ մեր ամբողջ կյանքի բեռը, հա, պատասխանատվությունը գցում ենք ինչ-որ մի հատ աներևույթ, ինչ-որ մի կերպարի վրա, չկա այդպիսի բան։ Ամեն մարդ ինքը իր կյանքի տերն է ու ինքն է կառուցում իր կյանքը։ Ազդողը միայն ինքն է։ Երազել, զգալ, վայելել, ապրել, տեսնել գեղեցիկն ու գնահատել։ Մեր կյանքը կազմված է մանրուքներից, որոնց ընտրության համար միայն մենք ենք պատասխանատու։ Ճիշտ մանրուքներ ընտրելու դեպքում մենք կստեղծենք մեր երջանկությունը, կատարյալ, ներդաշնակ, հետևաբար բողոքելու առիթներ էլ քիչ կունենանք։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Այո, մեր առավոտվա անձնակազմը ամեն օր աշխատում է, որպեսզի լավատեսության լիցքերը ձեզ փոխանցենք, սիրելիներ։ Դա է մեր կոչումը, դրա համար մեզ աշխատավարձ են տալիս։ Հուսով ենք, որ մեզ մոտ ստացվում է։ Ուսումնասիրությունները փաստում են, որ գլխուղեղում եւ կենտրոնական նյարդային համակարգում կատակելիս միանում են միևնույն կենտրոնները, ինչ որ մի շարք հոգեկան շեղումների ժամանակ։ Այո, այսինքն շատ հասկանալի է, երբ որ լավ, ինչ ես ապուշի նման ծիծաղում կամ ինչ ես ծիծաղում, դու հիվանդ չես, ինչ կասես ծիծաղելու, չէ՞։ Ամեն ինչում լրջություն եւ կոնկրետություն փնտրող գիտնականները վաղուց են պնդում, որ մարդու ցանկացած արտասովոր յուրահատուկ տաղան սահմանակցում է հոգեկան որևէ շեղման հետ։ Ինձ թվում է, որ հենց այդ գիտնականներն են շեղված, նրանք, ովքեր որ ամբողջ օր տավարային լրջությամբ ուսպես ամեն ինչ ընդունում, շեղվածները նրանք են, ոչ թե ես եւ իմ նմանները։ Այլ կերպ ասած, նորմալ մարդը չէր կարող հորինել հեծանիվ, շոքեքարշ, ինքնաթիռ կինո եւ վերջապես մարդկանց ծիծաղեցնելու եւ երջանկություն պարգևելու արվեստը։ Այո, եւ նաեւ չէր կարող, ասենք, խաղալիքներ, ասենք, հորինել, լավ բան, ինչպես մի հատ խաղալիք կա, չգիտեմ, որ sense ձկանթելի վրա, այսպես մատը, դրանից։ Բայց այդ մարդը շեղված է, որ տես խաղալիք է ստեղծել։ Իսկ քանի դեռ մարդիկ դիտում են հեռուստացույց, ամենասիրված եւ պահանջված հաղորդումներն ու նախագծերը մնալու են ուրախություն պարգևողները։ Հենց այդ շարքից է եւս մեկ ուշագրավ նախագծի հումորային նոր սիթքոմի պրեմիերան։ Պրեմիերայի մասին պատմում է մեր տեսանյութը։ Հիմա կդիտենք, չէ՞։ Մեծ հաճույքով։ Դիտենք միասին։ There's a pineapple. Փանչը եւ Ջյուդին, անվերջ վիճող ամուսինները եվրոպական առաջին սիտուացիոն կոմեդիայից։ Իսկ այս ամենը հեռավոր 17-րդ դարում էր, երբ հեռուստատեսություն եւ ռադիո դեռ չկար։ Ռադիոյում հայտնվելու համար սիտկոմից պահանջվեց մոտ 3 դար։
20-րդ դարի կեսերին հեռուստատեսության ծնունդից անմիջապես հետո նկարահանվեցին առաջին սիտկոմները։ Սահմանափակ քանակով վայրեր, բնակարան, աշխատավայր, դպրոց եւ տարբեր հավանական ու անհավանական հումորային իրավիճակներ։ Իսկ հիմա ուշադրություն, Շանթի եթերում շուտով կմեկնարկի նոր հայկական սիտկոմ, այսինքն առօրյա հոգսերից եւ խնդիրներից հեռանալու, դրական լիցքեր եւ բարձր տրամադրություն ապահովելու հիանալի դեղամիջոց։ Հայապիտը մեր հեռու բարեկամն ես, չէ՞։ Ու ինչ ես մոտիկ ապրում այ աղջի։ Սիտկոմ, որը լինելու է հումորային բնականաբար, որը լինելու է ակտուալ թեմա, վստահ եմ, որ բոլորին շատ հետաքրքրելու է թե հումորի տեսանկյունից, թե իր պրոբլեմներով եւ մտքային իմաստով։ Այսօրվա կենցաղային մեր իրականության մեջ գոյություն ունեցող ընտանիքներից մեկն է լինելու, որը ապրում է սկեսուրի տիրապետության տակ։ Կերպարները հիմնականում կանայք եւ աղջիկներ են։ Իսկ որտեղ կան 6-ից ավել կանայք, այդտեղ արդեն ամեն ինչ ասված է, ինձ թվում է, արդեն դե մի տղամարդ կա խանգարող, բայց դեն էլ մեր Հայկոնն է, ուրիշ մարդ չի, ոչինչ։ Մի քիչ բարդ այնքանով է ժանր, որ սիտուացիան պետք է այնքան հետաքրքիր դու ներկայացնես, որ ծիծաղ առաջացնի մարդկանց մոտ։ Դանը ի՞նչ։ Էդ ի՞նչ է ստեղ կատարվում։ Արդեն հայտնի եւ սիրելի դերասանները կներկայանան նոր կերպարներում՝ Վիտամինի Զարան, Բանակումի Նարեկը, Անուշիկը եւ ուրիշներ, բոլորը մեկ ընտանիքում։ Տիպիկ հայկական բազմանդամ ընտանիք, բոլոր սովորական եւ անսովոր խնդիրներով։ Բարև, ես հարցնեմ։ Ցոփ ու շվատ կյանքով ապրող երիտասարդը կլուբում աղջիկների հետ։ Ես խաղում եմ գլխավոր դերերում, որպես Ռուսաստան եկած աղջիկ։ Տղաները այստեղ չեն, ամբողջ ընտանիքի բեռը տատիկը վերցրել է իր վրա, հարսներ, թոռներ, եւ մեծ ընտանիք ղեկավարում է։ Որ մեծանալ, երասում եմ աշխատանքները։ Ֆիլմի մեջ իմ անունը Շիժի է, ես տանում եմ գերազանց սովորող աղջկաներ, շատ լավ գիտեմ ռուսերեն եւ անգլերեն, սակայն իմ ճարպկությամբ բոլորից գումար եմ կորսում։ Ճիշտն ասած, այդքան հեշտ չի լինում, շատ եմ աշխատում, բայց սովորում եմ։ Սցենարը պատրաստ է, նկարահանումները սկսված են։ Շատ շուտով Շանթի եթերում կհյուրընկալենք այս սովորական եւ արտասովոր ընտանիքին եւ կերպարների մեջ գուցե կգտնենք նաեւ ինքներս մեզ։ Հայապի, դու այսօր դասի չես։ Դասն եմ, մոքո ջան, եկել 200 դրամս դաս գնա։ Սոնա Ղուկասյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Դե ինչ, իրականում իսկապես այսպես լավ հումորի եւ չքաղաքականացված ինչ-որ մի հաղորդման պահանջ կա միշտ հեռուստադիտողի մոտ եւ հուսամ, որ այդ սիտկոմը երկար կյանք կունենա։ Այո, ես իսկ առաջարկում եմ հիշեցնել մեր հաղորդման հովանավորին։ Ես էլ եմ, նշում չի առաջարկել, ուղղակի դու առաջարկում ես։ Չէ, դու չառաջարկեցիր։ Մեր հաղորդման հովանավորն է ԻՄԱ ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որը վայնի 4D սոնոգրաֆիա։ Գործում է էքսպրես լաբորատորիա, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվագրության ստուգումը անվճար է։ Անվճար է նաեւ բժշկական խորհրդատվությունը։ ԻՄԱ բժշկական կենտրոն, հասել Հարտոցի։ Ես ասեմ էլի հեռախոս։ 33-3, ասա։ Հեռախոսը ես հեռախոսը 50-80-50։ Բրավո Սերգեյ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ֆիզիկական վարժությունները նվազեցնում են երիկամներում քարերի առաջացման հավանականությունը, վստահեցնում են գիտնականները։ Նաև ոչ թե նվազեցնում են, այլ խթանում են այդ քարերի ընկնելը։ Պարզվում է, որ այն կանանց մոտ, ովքեր շաբաթը նվազագույնը 1 անգամ վազում են կամ 2.5 ժամ քայլում, երիկամներում քարերի գոյացության ռիսկը նվազում է 32%։ Նաև կանայք ավելի հեշտ են քար գցում, քան թե տղամարդիկ։ Դե ինչու է դի չեմ ասի, որտեղ մինչև գալին կնեմ։ Ովքեր այդ ֆիզիկական աշխատանքի կեսն են անում, երիկամների քարի գոյացության ռիսկը նվազում է 22%-ով նրանց համեմատությամբ, ովքեր պասիվ կյանքով են ապրում։ Ես ընդհանրապես շատ դժվար եմ գցում այդ քարը, չև գալիս, այնքան ճանապարհ է ասում, չես պատկերացնում։ Գիտենք օրվա դեղատոմսը քանի ուշ չէ։ Սերգեյ։ Հա, դե բայց ուշ է։ Այս հատվածում մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչ կապ ունի ժողովրդական բժշկության հետ, եւ այս անգամ Մարիամ Վահանյանի հետ առանձնացրել ենք ռևմատիզմի վերաբերող տեղատոմսերը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Եթե արկա է ռևմատիզմ, ժողովրդական բժշկությունը ինչ տեղատոմսեր ունի։
Իհարկե ժամանակի հետ այդ ռևմատիզմը փոխվեց արթրիտ, արթրոզ եւ այլ հիվանդություններ, բայց ռևմատիզմը քանի որ ժամանակից մեզ հետ եկել է, ուրեմն մենք անդրադառնանք, որ կարող է լինել նաև արթրիտ եւ արթրոզ։ Ինչպես, երբ 40-ան կանանց մոտ հիմնականում դա հանդիպում է շատ կանանց մոտ, երբ մենոպաուզայից հետո արագ կալցիումը դուրս է գալիս օրգանիզմից, այդ պատճառով առաջանում է հոդերի ցավ, ծնկների ցավ, ոսկրերի ցավ, շարժունակությունը պակասում է եւ ձեռքերի, եւ ոտքերի, եւ հաճախ նույնիսկ մարդիկ չեն կողմնորոշվում, եթե դա գալիս է ողնաշարից, թե ոտքը ինչու է ցավում, որովհետեւ ողնաշարի վրա առաջանում է որևիցե խնդիր, ազդում է ներվի վրա վերջույթներ գնացող եւ սահմանափակում շարժումները։ Դրա համար այդ ամենը, որպեսզի չլինի, պետք է նախապես յուրաքանչյուր տարիքում, անգամ սկսված երեխաներից նոր ծնված մինչեւ խորը ծերություն, պետք է կալցիումը մենք կարողանանք ապահովել օրգանիզմի, որտեղ կալցիումի պակասը կարող է եւ ստրեսներ առաջացնել, եւ ներվային խնդիրներ առաջացնել, հաճախ նույնիսկ կալցիումի պակասից կարող է առաջանալ սրտի ծակոցներ, իսկ մարդը չիմանա, թե իր սրտի ծակոցը ինչու է առաջացել, որտեղ սրտին անհրաժեշտ է նույնպես կալցիում։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ դենսիդրոմետրիա սարքավորման միջոցով յուրաքանչյուր մարդ, եթե կարողանում է իր կալցիումի պակասը կամ ավելը ոսկրի բաղադրությունը ստուգել, ապա ոչ մի խնդիր չի առաջանում, որովհետև պակասից հետո սկսում ես արդեն կողմնորոշվել, ինչպիսի սնունդ օգտագործել եւ ուզում եմ նաեւ ասել, որ կալցիում, եթե ամեն օր մարդը խմի 1 բաժակ կաթ, 1 թեյի գթալ, ընդհանրապես 1 թեյի գթալ քունջուտ, բնական եւ հրաշալի միջոց կապահովի ամբողջ կալցիումի պարունակությունը օրգանիզմում։ Կալցիում եթե չի լինում, ապա ոսկրերի մեջ առաջանում է արթրիտ, արթրոզ, ուզում եմ ասել, որ արթրոզի երևույթները շատ ծանր կարող են անդրադառնալ յուրաքանչյուր մարդու վրա, որովհետև ոսկրերը դառնում են փափուկ, ոսկրերը դառնում են ծակոտկեն, աստիճանաբար ոսկրերը բարակում են եւ աստիճանաբար, եթե անգամ հարվածել չի լինում կամ չեն ընկնում, ուղղակի ոտքի տակ մի փոքր անհարթ տարածք կարող է այդ անհարթ շարժումից առաջանալ կոտրվածք։ Նաև հրաշալի սնունդ է մեր չորացած մրգերը, մանավանդ հայկական, որոնք իհարկե ես խորհուրդ կտայի, որ անպայման լիներ արևի տակ, որովհետև արևի տակ հենց սինթեզվում է, ավելի շատանում է միրգը իր բնական տեսքով այդքան օգտակար չի, ինչքան երբ այն դառնում է ճիր։ Ուզում եմ նաև ասել, որ ոսկրերը դա կենթանի օրգանիզմ է, կենթանի օրգան է եւ մի ամբողջականությամբ, որին անհրաժեշտ է սնունդ, եւ անհրաժեշտ է մեր մածունը, եւ անհրաժեշտ է մեր հրաշալի ջուրը։ Ուզում եմ նաեւ ասել, որ յուրաքանչյուր խնդիր, յուրաքանչյուր հիվանդություն, որ ժամանակի հետ առաջանում է, դա հենց առաջի հերթին գալիս է սննդակարգային դիետա չպահելուց կամ անհրաժեշտ սնունդ չօգտագործելուց հետո։ Ուստի անպայման 40 անց յուրաքանչյուր մարդ պետք է ստուգի իր ոսկրերի բաղադրությունը եւ անպայման, եթե չեն ստուգում, ապա անպայման օգտագործեք կաթ եւ մեր բնական սնունդը եւ մենք կլինենք առողջ եւ մեզ համար շատ երջանիկ։ Շնորհակալություն, հետևեք մեզ նաև on-line հարթակում, իսկ եթե ունեք հարցեր, խնդիրներ կամ առաջարկություններ, ապա կիսվեք մեզ հետ ստորև նշվող հասցեներով։ Ես եմ։ Շնորհակալություն Տիկին Մերին եւ մեր սիրելի Իրճկային, իսկ մեր եթերում հիմա ի՞նչն է։ Գովազդը, ես էի ուզում ասեի։ Դե ասա։ Գովազդ մեր եթերում։ Այ պարկասու ասեց։ Հիմա խոսենք շատ հետաքրքիր թեմայից, խաղալիքներից։ Այո, տեղափոխվենք մանուկների մոլորակ, քանի որ խոսելու ենք, ինչպես Սերգեյը ասաց, խաղալիքներից, մանուկների սիրելի։ Առաջին հիշատակումները յոյո հայտնի խաղալիքի օգտագործման մասին հայտնվել են դեռևս Հին Հունաստանում, մեր թվարկությունից առաջ 500-րդ դարում։ Պատկերացնում եք, այն ժամանակ արդեն մեծերը մտածում էին պուճուների մասին եւ իր համար խաղալիքներ էին ստեղծել։
Երկար մազերով բարբի տիկնիկը համաշխարհային ռեկորդակիր է որպես ամենաերկար եւ հաջող վաճառվող խաղալիք։ Այո, շատ աղջիկներ ուզում են հենց բարբիին նմանվել, բայց դա լավ է, որ մինչև 15 տարեկան ասենք այդ ցանկությունը կա, բայց քան ասենք կանայք արդեն հասուն կանայք ուզում են բարբիի տեսք, վայ քեզ չեմ նայում, չէ, լավ, հա։ Հնում մարդիկ առավել լուրջ էին վերաբերվում տիկնիկներին, դրանց վերագրում էին զանազան հրաշագործ հատկություններ։ Շատերը հավատում էին, որ խաղալիքի այդ տեսակը կարող է իրեն վերցնել տիրոջ հիվանդությունը, պաշտպանել չարուժերից, ինչպես նաև երջանկություն բերել։ Եթե չեմ սխալվում, նրանց անվանում էին տիկնիկ վուդուներ։ Այո, տիկնիկ վուդուներ, բացատրենք մեր պաշտոնյաներին, որ չի կարելի, ժողովուրդը դες համար խաղալիք չի, ասենք, մենք դες չենք փրկի, ասենք, բաներ, հերիքան խաղակ մեզ հետ։ Ինչպես ասում են, իմ տատիկ ասում է, Սերոժի գդի խաղալիք չի, հերիքի խաղացքը Գես։ Որակի հետքերով էջ անդրադարձել է տիկնիկներին։ Ապա ինչ եմ ասել, տատս էր ասում, ես ոնց Մանկությունն առանց դրանց պատկերացնելն անհնար է։ Դրանք ունեն սեռային խիստ տարանջատում աղջիկների և տղաների համար ու հաճախ հենց դրանով էլ որոշվում է երեխաների ճիշտ զարգացումը։ Խոսքը խաղալիքների մասին է, իսկ ամենասիրելիները թերևս փափուկ աղջիկներն են, մեքենաները և բարբի տիկնիկները։ Ինչպես ընտրել, որոնք արգելել և առհասարակ ամեն ինչ խաղալիքների մասին առաջիկա րոպեներին։ Ապահովագրենք ամենափոքրերի մանկությունն ու առողջությունը։ Նախկինում մենք էինք խոսում նրանց փոխարեն, հետո սկսեցին ինքնուրույն խոսել, լացել, քայլել, պարել, իսկ հիմա արդեն հաց ուտել ու նույնիսկ քնել։ Հայտնի է, որ մարդկությունն ի հայտ գալու պես մարդիկ հետաքրքրվել են խաղալիքներով։ Աշխարհի տարբեր քաղաքներում հնագետները հայտնաբերել են նախամարդու կողմից ստեղծված առաջին խաղալիքները։ Դրանք 3000 տարվա պատմություն ունեն և պատրաստված էին կավից, փայտից, ոսկորից։ Եգիպտոսում հայտնաբերել են գնդակներ և տիկնիկներ, այլ խաղալիքներ գրեթե չեն պահպանվել։ Անցյալ դարի ամենահայտնի խաղալիքը յոյոն էր, որն իրենից ներկայացնում էր առանցքակալով իրար միացված երկու սկավառակներ։ Այս խաղալիքի նախնին ստեղծվել է դեռևս մեր թվարկությունից առաջ 500-ից 400 թվականներին Հունաստանում։ Այն վերածնունդ ապրեց 1920-ականներին, երբ ֆիլիպինցի Պեդրո Ֆլորեսը այն Ֆիլիպիններից բերեց ԱՄՆ և սկսեց դրա մեծածավալ արտադրությունը։ 1928-ին Ֆլորեսը ստեղծեց յոյո ընկերությունը, իսկ 1 տարի անց այն արդեն արտադրում էր օրական 3000 յոյո։ Ոչ միայն ուրախ և գունավոր, այլև անվնաս։ Սա թերևս խաղալիքների դեպքում ամենակարևորն է։ Ձև, գույն, ձայն ու նաև հոտ, ինչին դարձնել ուշադրություն խաղալիք ընտրելիս։ Հիմա սպառողի հարցերն են եթերում։ Խաղալիք գնելիս ինչին ուշադրություն դարձնենք, որ անվնաս լինի։ Քանի տարեկանից կարելի է փափուկ խաղալիքները տալ երեխաներին, որպեսզի խաղան, քանի որ իրենք բավականին փոշի կարող են կլանել իրենց մեջ։ Եթե խաղալիքը գնենք եւ անորոշ լինի, ուր պետք է զանգենք։ 1930-ական թվականներ Շարլոտ Կլարկ անունով մի կին պայմանագիր կնքեց Ուոլթ Դիսնեյի հետ և դարձավ առաջին մարդը, ով սկսեց կարել ու վաճառել Միկի Մկնիկ փափուկ խաղալիքները։ Դրանք դարձան յոյո խաղալիքների մրցակիցները։ Fisher Price ընկերությունը 1960-ականներին թողարկեց բուրգ խաղալիքը, շատ չանցած այն դարձավ երեխաների սիրելի խաղալիքը։ 60-ականներին ստեղծվեցին նաև թելով մեքենաները, սակայն դրանց թելից ազատելու գործը գրեթե հեղափոխություն էր խաղալիքների աշխարհում։ Իսկ այսօր հնարավոր է գրեթե ամեն ինչ անել խաղալիք մեքենայի հետ, անգամ զարգացնել մինչև 100 կմ/ժ արագություն։ Նախ նշեմ, որ առաջին հերթին խաղալիքները գնելիս պետք է ուշադրություն դարձնել տարիքային սահմանափակումներին, այսինքն համարյա թե բոլոր խաղալիքների վրա նշված է, թե որ տարիքից կարելի է օգտագործել, դա հենց այնպես արված չէ։ Նշեմ, որ 3-ից 5 մոտարպես 3-ից 5 սանտիմետրից փոքր խաղալիքները ու նման չափ մասեր ունեցող խաղալիքները հակացուցված է մինչև 5 տարեկան երեխաների համար։ Ինչու է այդպես արված, որովհետև երեխաները մինչև 5 տարեկան հիմնականում դեպի բերանը տանելով են ճանաչում իրերը, եւ այդ դեպքում խաղալիքների մասերը եւ խաղալիքները հենց կարող են օտար մարմին հանդիսանալ, որը որ շատ հաճախ է լինում։ Նշեմ, որ շատ կարեւոր է նաեւ ուշադրություն դարձնել խաղալիքների նյութի ամրությանը եւ ներկերի ամրությանը, այսինքն մինչև մի տարեկան մանավանդ անհրաժեշտ է օգտագործել այն խաղալիքները, որոնք ներկված չեն, այսինքն հենց նյութը բնականից ներկով է, որովհետև ինչու է այդպես ճիշտ, որովհետև մինչև 1 տարեկան տենտացիայի շրջանում երեխաները շատ ավելի հաճախ են դեպի բերանը տանում խաղալիքները, որ եւ այդ դեպքում լնդերով եւ արդեն ատամներով կարող են քերել ներկը, որը որ ցանկալի չէ։
վերջերս շատացել են անորակ նյութերից պատրաստվող խաղալիքները եւ ոչ միայն խաղալիքները, դա իհարկե մատչելիության համար է արվում, սակայն ցանկալի է երեխաների համար գնել խաղալիքներ, որոնք որ բնական նյութերից են պատրաստված։ Շատ հաճախ մինչև 1 տարեկան ու նույնիսկ դրանից հետո մայրերը օրոցում տեղադրում են փափուկ խաղալիքները, որը որ ցանկալի չէ։ Նշեմ, որ փափուկ խաղալիքները նույնիսկ ամենավորակյալ կարող են վնասակար լինեն, որովհետև երեխաները վերջերս գիտենք, վերջի դարում ալերգիկ երևույթները շատացել են, ալերգիկ հիվանդությունները եւ նույնիսկ ամենավորակյալ փափուկ խաղալիքները կարող են լինել ալերգիայի պատճառ։ Իհարկե շատ աղմուկ հանող խաղալիքները ցանկալի չեն, սակայն դժվար խաղալիքները այնքան բարձր աղմուկ հանեն, որը որ լսողական համակարգի համար լինի այդ հերցերից 16000 հերցից բարձր ու ցանկալի է մանավանդ մինչև 1 տարեկան երեխաների դեպքում շատ աղմուկ հանող խաղալիքներ չօգտագործել։ 1970-ականներ հունգարացի Էռնո Ռուբիկը ստեղծեց Ռուբիկ կուբիկ բազմագույն փազլը խաղալիքը Հունգարիայից արտահանվեց 1980 թվականին ստանալով իր հայտնագործողի անունը։ Այսօր անցկացվում են փազլի լուծման առաջնություններ, իսկ համաշխարհային ռեկորդի հեղինակը կարողացել այն հավաքել 6 վայրկյանում։ Ռուբիկ կուբիկը համարվում է բոլոր ժամանակների ամենատարածված խաղալիքը, աշխարհում վաճառվել է ավելի քան 300 միլիոն օրինակ օրիգինալ կուբիկ Ռուբիկ։ Եթե նրանցով շարք կազմենք, ապա այն երկրագնդի հարավային բևեռից կձգվի մինչև հյուսիսային բևեռ։ Երեխան խաղալիքների միջոցով է տեսնում, ճանաչում, հասկանում շրջապատող աշխարհը, իրերի էությունը, նշանակությունը, ֆունկցիոնալ դերն ու կարևորությունը։ Խաղալիքի միջոցով է, որ զարգանում է երեխայի հուզական աշխարհը, ստեղծագործական ունակությունները, բարոյական որակները, ինչու՞ չէ հաղորդակցման ունակությունները եւ բոլոր կարևոր ունակություններն ու հմտությունները։ Ուրեմն երեխային խաղալիք կարելի է արդեն առաջարկել, ինչու՞ չէ, հենց նորածնի սենյակի կահավորումից սկսած, նույն երեխայի մահճակալի մոտ դնել սիրուն խաղալիքներ տարբեր այսպես որակի եւ տարբեր ուղղվածությունների եւ ամբողջ սենյակը կարելի է այսպես խաղալիքներով լեցուն դարձնել, որովհետեւ գունազգացողությունը եւ երեխայի հենց առաջին իսկ օրվանից աշխարհ գալու հետ կապված շատ կարեւոր է, որ երեխան շրջապատից ստանա դրական հույզեր եւ դրական տպավորություններ։ Պետք է հաշվի առնել խաղալիքի հոգեբանական մաքրության նշանակալիությունը, որովհետև նույն խաղալիքը կարող է երեխայի մոտ առաջացնել եւ ագրեսիվ վարքագիծ եւ վախային զգացողություններ եւ ինչու՞ չէ շրջապատող աշխարհի նկատմամբ թշնամանքի վերաբերմունք, պետք է հաշվի առնել ինչ կերպարներով խաղալիքներ ես առաջարկում երեխաներին, հատկապես խաղալիքները, որոնք ունեն ոչ հստակ սեռային պատկանելություն, օրինակ, երեխան վերցնում է խաղալիք եւ այնտեղ չի երևում։ Ինչ սեռի խաղալիք է կամ ինչ կերպարի խաղալիք է, սրանք վտանգավոր խաղալիքներից են։ Եվ նույն ասենք մոնստերներ են, այնտեղ դինոզավրիկներ, չգիտեմ, ռոբոտներ, որոնք որ ոչ մի ֆունկցիոնալ նշանակություն չեն կարող ունենալ երեխայի վրա, բացի բացասականից։ Արդեն 1-1.5 տարեկանից երեխան կարծես հասկանում ենք տղա է թե աղջիկ է եւ այս տարիքից սկսած հատկապես 3 տարեկանում ավելի մեծ ուշադրություն դարձնելով, որովհետեւ սեռային ինքնագիտակցությունը լիովին կարծես հենց 3 տարեկանից է սկսում ձևավորվել։ Պետք է ուշադրություն դարձնել տղային վերաբերվող խաղալիքներ, աղջկան վերաբերվող խաղալիքներ, եթե սրան ուշադրություն չի դարձվում, կարծես սեռադերային պատկանելության առումով նույնպես առաջանում են որոշակի խնդիրներ։ Տիկնիկը ինքը
մարդու կերպարը արտահայտող ամենակարևոր խաղալիքն է։ Այսինքն մարդ տեսակի կերպարի հետ գործ ունենալն է այստեղ, որը որ ինչու՞ չէ սեփական նույնականացման, սեփական տեսակը արտահայտելու այսպես ֆունկցիան է տիկնիկի հետ գործ ունենալը եւ շատ կարեւոր է որ ռեալ կյանքը արտացոլող, ռեալ մարդկային կերպարը արտացոլող տիկնիկ լինի դա, որտեղ որ երեխան կարող է ունենալ իր հստակ հուզականությունը նույն կերպարի նկատմամբ, նույն տիկնիկը կարող է ծառայել իր համար ընկեր, դժվար ապրումների, հասկացող մեկը, որի վրա որ կարող է երեխան հենվել, մոդայիկ դարձած, արդիական դարձած բարբի տիկնիկները, որը որ սովորական չափերից մի քանի անգամ մեծ է, հստակ ընդգծված դեմք, որը որ ավելի չափազանցեցված է, երեխայի մոտ առաջացնում է իրականության զգացողության կորուստ, երեխան կարծես ձգտում է ժամանակից շուտ մեծանալ, երեխայի մոտ առաջանում են մրցակցային որակներ, կարծես տարիքին ոչ համապատասխան ձգտումներ, շատ թիթիզ կոկետ կերպարի մեջ մտնելու, բացի դրանից երեխան չի ընտելանում ռեալ իրական կանանցի կերպարին։ Երկար մազերով բարբի տիկնիկն ամենավաճառվածն է բարբի տիկնիկ արտադրող ընկերության պատմության ընթացքում։ Այն համաշխարհային ռեկորդ է սահմանել ամենաերկար եւ հաջող վաճառվող խաղալիքների մեջ։ Ստեղծվել է ԱՄՆ-ում 1957 թվականին։ Բարբին իր անունը ստացել է իր պատիվ ստեղծողի Ռութ Հենդլերի աղջկա, իսկ նրա ընկեր Քենեի պատիվ Հենդլերի որդու։ Բարբիի ամբողջական անունն է Բարբարա Միլիսենտ Ռոբերտս։ Որ խաղալիքներն են ամենաակտուալները իմ զրուցակիցը Սրփուհի Ավագյանն է, բարի առավոտ։ Բարև ձեզ։ Ըստ տարիքային խմբերի եւ որ խաղալիքներն են ավելի շատ սպառվում։ 0-ից 6 ամսական երեխաները, քանի որ դեռ չեն կարողանում նստել, իրենց ավելի շատ գերում են խաղալիքներ, որոնք շարժուն են, չխչխկան են։ Այս պարագայում ավելի շատ վաճառվում են խաղալիքները, որոնք կախվում են մանկասալակների վրա, կրավատկաների վրա, նրանք կարող են լինել մեղմ երաժշտությամբ, կլասիկ կամ օրորոցային երաժշտությամբ։ 6-ից 12 ամսական երեխաները արդեն կարողանում են նստել, նրանք ավելի շատ են ուսումնասիրում, իրենց հետաքրքրում են խաղալիքներ գունավոր, ինչի՞ չէ փափուկ խաղալիքներ։ 3 տարեկան երեխաներին արդեն ավելի հետաքրքրում են դերային խաղերը, օրինակ բժշկի ինստրումենտների հավաքածուն, վարսահարդարի, խոհանոցային պարագաներ, տղաներին ավելի շատ ոստիկանի հագուստներ, տարբեր պիստոլետներ։ Սպառողները ինչին են դարձնում ուշադրություն խաղալիք ընտրելիս, որակին, ձայնին, գույնին, ընդհանուր։ Խաղալիքի ընտրության հարցում ամենակարևորագույն ֆակտորներից են ապահովությունը, հուսալիությունը եւ որակը։ Իսկ կան կերպարներ, ասենք տղաների համար, աղջիկների համար, որոնք բավական ակտուալ են եւ շատ են գնում։ Վերջերս աղջիկները շատ սիրում են baby born տիկնիկները, որոնք ինտերակտիվ են, լացում են, իրենց կարող է կերակրել, խնամել ու երեխաների մոտ արդեն փոքրուց զարգանում է մայրական ինստինկտը։ Ծնողների եւ երեխաների կարծիքները տարբերվում են, քանի որ երեխաները ավելի շատ նախընտրում են մուզիկի հերոսների կերպարներին, ինչպիսին են ռեյնջերները, Չրիպաշկա նինդզյա մուզիկի հերոսները, Angry Birds խաղից օրինակ, իսկ ծնողները ավելի շատ նախընտրում են ավելի ուսուցանող, զարգացնող խաղալիքներ։ Ժամանակակից ծնողները արդեն բավականին գրագետ են եւ ինֆորմացված, ուշադրություն դարձնում են եւ հոտին, եւ գույնին, եւ թափում են մազերը, թե ոչ, արդյոք իրենք համապատասխանում են որակի ստանդարտներին, ունեն որակի սերտիֆիկատ, թե ոչ։ Ցանկացած ծնող կարող է մոտենալ եւ ցանկացած խաղալիքի համար պահանջել լիցենզիա, սերտիֆիկատ որակի, դրանք հասանելի են, խանութում են պահպանվում։ Փափուկ խաղալիքներից ամենահայտնի ու սիրելի արջուկը, որին ԱՄՆ-ում անվանում էին Թեդի արջուկ, ստեղծվել է ի պատիվ ԱՄՆ-ի նախագահ Թեոդոր Ռուզվելտի, որը որսի ժամանակ խղճացել էր արջի վիրավոր ձագին։
ծովափնյա գնդակներ կամ պարզապես փչովի ռետինե գնդակներ։ Մինչև 1938 թվականը դրանք գոյություն չունեին։ Բարակ եւ թեթև նյութից պատրաստված գնդակների հեղինակը Ջոնաթան դե Լոնժն է, իսկ առաջին գնդակը բռունցքի չափ էր, սակայն արդեն դասական դիզայն ուներ 6 տարբեր գույներով։ Նույն թվականին վաճառքում հայտնվեցին նաև տղաների այնքան սիրելի զինվորիկները։ Bergen Toy եւ Novelit Co ընկերությունների արտադրած առաջին զինվորիկները էժան էին ու միագույն։ 5 սանտիմետր երկարությամբ ամերիկյան կանայք զինվորները բազմապիսի դիրքեր եւ զենք ունեին։ Տղաների երազանքն իրականացավ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո զինվորիկները սկսեցին վաճառվել ավելի մեծ քանակով։ Ցանկացած երամսյակում տեսչությունը ունի իր մոտ ստուգում խաղալիքների վաճառքով զբաղվող կազմակերպություններում։ Եղել են դեպքեր, երբ տեսչության կողմից հայտնաբերվել են խաղալիքներ, որոնք փորձարկումից հետո ցույց են տվել, որ կարող են վնաս պատճառել երեխայի առողջությանը եւ տեսչության կողմից այդ բոլոր խաղալիքները հանվել է վաճառքից։ Տվյալ տնտեսվարող սուբյեկտների գործունեությունը կասեցվել է մինչև խախտման վերացումը։ Խախտման վերացում ասելով մենք հասկանում ենք, որ տնտեսվարող սուբյեկտը իր հաշվին կազմակերպել է տվյալ խաղալիքների ոչնչացում։ Մեր փորձը ցույց է տալիս, որ ինչքան ավելի խոշոր տնտեսվարող սուբյեկտ, այդքան ավելի շատ տնտեսվարող սուբյեկտը մտածում է իր, այսպես ասած, իմիջի մասին եւ վաճառք չի իրականացնում խախտումներով։ Խախտումներ հիմնականում արձանագրվում են ավելի փոքր տնտեսվարող սուբյեկտների մոտ, սակայն եղել են դեպքեր, երբ խոշոր տնտեսվարող սուբյեկտների մոտ են հայտնաբերվել խախտումներ։ Կուզենայի շեշտել, որ եթե հայտնաբերվում է խաղալիք, որը իրականացվում է վաճառք առանց համապատասխան փորձարկման, տեսչության կողմից կասեցվում է վաճառքը, մինչև որ տվյալ խմբականակը տվյալ խաղալիքները չեն անցնում փորձարկում լաբորատորիայում եւ միայն դրական արդյունք ստանալուց հետո տեսչության կողմից թույլատրվում է տվյալ խմբականակի վաճառքը։ Այստեղ երևի մոտ 3 տարբեր տնտեսվարող սուբյեկտների մոտից արգրաված խաղալիքներ են։ Նրանք չեն համապատասխանում, խաղալիքներ կա, որ ձեր ձեռքի օրինակ խաղալիքը չի համապատասխանում իր թե գունային, թե հոտի առումով։ Կան խաղալիքներ, որոնք իրենց ձայնով չեն համապատասխանում։ Ցանկացած ձայնով խաղալիք պետք է ունենա համապատասխան դեցիբելների ձայն, որպեսզի չվնասի երեխայի լսողությանը։ Ցանկացած սպառող պետք է իմանա իր իրավունքները, որտեղ ցանկացած սպառողի լավագույն պաշտպանը հենց ինքը սպառողն է։ Ցանկացած սպառող առաջի քայլը պետք է լինի սերտիֆիկատ հարցնել, վիզուալ զլնել խաղալիքը ինքը վտանգավոր է թե ոչ, հոտ ունի թե ոչ եւ ինչ որակական չափանիշներ ունի։ Եթե դուք գնել եք թանկ խանութից թանկ խաղալիք կամ ոչ այդքան թանկ խանութից ոչ այդքան թանկ խաղալիք, երկու խաղալիքն էլ որակական առումով պետք է համապատասխանեն Հայաստանի Հանրապետության սահմանված չափանիշներին։ Եթե խաղալիքները չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանված չափանիշներին, ցանկացած սպառող իրավունք ունի զանգահարել մեր թեժգից, որին մենք միանգամից կարձագանքենք, ու չհամապատասխանելու դեպքում տվյալ խմբականակը կհանվի վաճառքից։ Աշխարհում ամենասիրված ու վաճառված խաղալիքների տասնյակում իր պատվավոր տեղն ունի Lego-ն։ Lego ընկերությունը համարվում է մեքենաների անվադողեր արտադրող աշխարհի ամենամեծ ընկերություններից մեկը։ Նա արտադրում է ավելի քան 300 միլիոն փոքրիկ անվադողեր մեկ տարվա ընթացքում։ Lego-ի 6 դետալներից հնարավոր է կազմել ավելի քան 120 միլիոն կոմբինացիա։ Ընկերությունն արտադրել է ավելի քան 320 միլիարդ Lego-ի աղյուսիկներ։ Դա նշանակում է, որ աշխարհի յուրաքանչյուր բնակչին հասնում է մոտավորապես 52 աղյուս։ Անգլիացի ֆերմեր Ֆրեյզեր Բրիտոն կառուցել է աշխարհում ամենամեծ խաղալիք արջուկը պատրաստված ծղոտից 5.5 մետր բարձրությամբ եւ 1 տոննա կշռով։ 62-ամյա ֆերմերը չէր էլ ենթադրում, որ իր խաղալիքը ոչ միայն կդառնա իր համագյուղացիների ուրախությունը, այլև Գինեսի ռեկորդակիր։ Մեծ թե փոքր, թանկ թե էժան խաղալիքների դեպքում կարևորը անվնաս լինելն է, չէ՞ որ այն ուղիղ համեմատական է մեր երեխաների առողջությանը։ Իսկ դրանից թանկ բան թերևս չկա։ Եթե ունեք մտահոգող հարցեր, առաջարկություններ կամ դիտողություններ, ապա կիսվեք մեզ հետ առաջիկայում, անպայման կարձագանքենք։ Անի ջան, ինչ անենք։ Գովազդ դիտենք։ Լավ, գովազդ։ Գովազդ։
Գիտեք, աշխարհում կան շատ հետաքրքիր մասնագիտություններ։ Օրինակ, թռչնաբուծական ֆիրմայում կան մարդիկ, ովքեր որ ստուգում են ճուտիկների սերը։ Վայ, այս աղջիկա, տույ, վայ, չտղա, տույ, վայ, այս աղջիկը, տույ, դες ամբողջովին տենց անում են։ Այդ աշխատանքի համար նուրբ ձեռքեր, սուր տեսողություն եւ համբերություն է հարկավոր։ Համբերություն բայարգե, ճուտիկը փոքր է, ինչի մնաց տղա է աղջիկ։ Մեր օրերում մասնագիտություն է նաեւ սպորտային թալիսմանը։ Ցանկացած մարդ դուր գալու եւ ակնհայտ հաջողություն բերելու դեպքում կարող է դառնալ թիմի թալիսման։ Երբեմն անգամ լինում է այնպես, որ այս կամ այն թիմի սպորտային թալիսմանը ավելի հայտնի եւ սիրված է դառնում, քան թիմի անդամները։ Քան թիմի անդամները, այո, կան նաեւ էլի մասնագիտությունները շատ ապուշ մասնագիտություններ, օրինակ գոլֆի գնդակը, որ ընկնում ասենք ինչ որ մի կոյուղի կամ որևէ լճակ կամ էսի ինչ, հետո կան հատուկ մարդիկ, ովքեր որ այդանք բան են գալի եւ գտնում են։ Այժմ կխոսենք հայկական գյուտերի մասին, իհարկե տեսանյութում։ Տեսնենք, հա։ Մի քիչ խելք, հնարամտություն եւ հայկական ծագում, այսքանը բավական է մեծ գյուտերի ու հայտնագործությունների համար։ Մի քանիսը հաջորդ թիվ։ Ռայմոնդ Վահան Դամադյան ծնվել է Նյու Յորքում 1936 թվականին։ 8 տարեկան հասակում Ջուլիարդ դպրոցում սովորել է ջութակ նվագել եւ ունեցել մեծ հաջողություններ, բայց նրա առաքելությունն այլ էր։ 1960 թվականին Նյու Յորքի Ալբերտ Էյնշտեյնի անվան բժշկական քոլեջում ստացավ դոկտորի գիտական աստիճան, իսկ այնուհետև հայտնագործեց մագնիսական ռեզոնանսային պատկերի ախտորոշման սարքը, որը հնարավորություն է տալիս զննել ներքին օրգաններն առանց վիրահատական միջամտության։ Նա տղամարդ էր, բայց օգնության հասավ կանանց Պիտեր Ոզբիկյան, ինքնամաքրվող հատակամաքրիչը ստեղծել է հենց նա։ Կանանց համար հեղաշրջումային էր նաև Ալեքս Մանուկյանի գյուտը։ 1915 թվականին նրա ընտանիքը տեղափոխվում է Հունաստան, ապա Կանադա։ 19 տարեկանում ավագ որդին Ալեքսը $50 եւ 5 լեզուների իմացությամբ մեկնում է ԱՄՆ, նոր ճանապարհներ բացահայտելու։ Տարբեր տեղեր աշխատելով հավաքում է կլորիկ գումար եւ երկու ընկերոջ հետ 1929 թվականին ստեղծում Mascos Crew Products ընկերությունը $5000 կապիտալով։ Չնայած մեծ ճգնաժամին գործերը հաջող էին ընթանում, իսկ երկրորդ համաշխարհայինից հետո բիզնեսը ել ավելի ծաղկեց։ 1940 թվականին նրանց դիմեց կալիֆոռնիացի մի գյուտարար, տաք եւ սառը ջրի համար 1 փականով աշխատող ծորակի գծագրով։ Մի շարք տեխնիկական փոփոխություններ եւ արդեն 1954 թվականին Մանուկյանը կարողացավ այդ գծագիրը իրականություն դարձնել, ու շատ չանցած այն արդեն պահանջված էր ամբողջ աշխարհում։ Ռոջեր Էդվարդ Պոլինգվուդ Ալթունյան, այս հայազգի գյուտարարից շատ բան հայտնի չէ, բայց հայտնի են իր հայտնագործած ինհալյատորը եւ նատրիումի կրոմոլինը, որոնք օգտագործվում են ասթմայի, ալերգիայի բուժման համար, ինչպես նաեւ աչքի կաթիլներում։ Արտեմ Միկոյան ծնվել է Սանահինում 1905 թվականին, աշխարհահռչակ ավիակոնստրուկտոր, ինժեներատեխնիկական ծառայության գեներալ գնդապետ եւ իհարկե ՄԻԳ ռազմական օդանավերի ստեղծողը։ Իր ունեցած մեծ ավանդի համար ստացել է ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոսի կոչում, եղել սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, Ստալինյան մրցանակի 6 անգամյա դափնեկիր, Լենինյան մրցանակի դափնեկիր։ Շատ բան ենք պատրաստել, բայց այսքան ենք հասցրել սիրելիներս, մյուս անգամ կհանդիպենք։ Այսօրվա համար այսքանը, մինչ վաղը։